Ողջ ինձ սիրելի հայրենակիցներ, եթերումն է Անտապանն է։ Եվ այսօր մենք զրուցելու ենք ցեղակրոն կուսակցության առաջնորդ պարոն Շանթ Հարությունյանի հետ։ Բայց ես պարոն Հարությունյան, շնորհակալ եմ, որ այժմին մեզ հետ եք։ Պարոն Հարությունյան, սկսենք մեր զրույցը այսօրվա իրադարձություններից, Վրաստանում, որոնց գիտենք, որ շատ լուրջ իրարանցում են, շատ լուրջ իրադարձություններ են, և բոլորը Հայաստանում ուշադիր հետևում են, և այն հարցն է հետաքրքրում, թե ինչպես այդ իրադարձությունները կարող են անդրադառնալ Հայաստանի վրա, քանի որ տարածաշրջանը ևս փոթորկում է այսօր, և ցանկացած իրադարձություն, որ կատարում է տարածաշրջանում, բոլոր երկրների վրա իր անդրադարձն է ունենում։ Ճիշտ ասած, այտենց որ ասեմ, շատ հետարքրված եմ այսօր այդ թեմանով, դեպքերով, չէ, տեղակ եմ, որ ինչ-որ գործակալական որոշում են ընդունել, որը ես իրանք ինձ են ընդունել, ոնց որ ինչքան հասկացա լուրերից, որտեղ ես լավ չեմ հետևում օտար գործակալների դեմ, հա, ինչ որ չգիտեմ, ասին Ռուսաստանի օկտին ա եղել այդ որոշումը, ինչա եղել, չգիտեմ, Զուրաբեշվիլին է ասել, որ այդ օրենքը եթե ընդունեն, դա հոգուտ կլինի, այսինքն Ռուսաստանի շահերից է, հա, դա չգիտեմ, ուզում ասեմ, բայց Ռուսաստանը այնտեղ ուզումներ ա եղել, ինչա եղել, բավարար տեղեկություն չունեմ, որտեղ ես ձեր խասյաթ ունեմ, եթե մեր ազգի հետ կապված հենց խնդիր չի, որ ես այդ պահից հետևեմ, ասենք արևմուտ Ռուսաստան Ուկրաինա կռիվներ շատ հաճախ մի օր երկու օր ասենք չեմ ընդգնում անպայման ամենօրյա լուրերը լսեմ, որ ժամանակ ունենամ անալիզ անեմ, ասենք նախ դեպքերի հետևանքները նույնը լինի, Վրաստան լինի, Ամերիկա, չգիտեմ ինչ բան, ընդհանրապես դες այսպես օնլայն հետևող չեմ, որտեղ երբ որ օնլայն հետևում ես, խապսել ես ընդգնում արանքում, էլի ինչ որ մի ինֆորմացիայի փոխում բռնած գնում ես, բայց այնտեղ քանի որ շեղումներ ա այդու, հիմա սա հիմնական պատերազմը տանում են հատուկ ծառայությունները, իսկ հատուկ ծառայությունները, այսինքն նշանակում է խաբեության վրա գործողություն ա դա, ամբողջը հատուկ ծառայությունների ամբողջ էությունը ճշտամուն խաբելու վրա ա, դրա համար ասենք չեմ շտապում վերլուծեմ, բայց ես բան կարամ ասեմ, այնտեղ հիմա ես հույս ունեմ, որ ընդդիմությունը կարող է տապալի Իվանիշվիլին, այդ դեպքում կարծում եմ հայերի համար որոշակի բան, օրինակ Սակաշվիլին, որ արդեն մտամ այդ գործի չէր բաց այդ կոնֆլիկտի մեջ էր Ռուսաստանի հետ, հայերը պրինցիպի չտուժեցին էլ, այտենց որ վերցնենք Սակաշվիլին, Սերժի Վախտով, իհարկե այդ նորմալ էին լանեին, ասենք ոչ մի տես մի լուրջ դժգոհություն Հայաստանի պետությունը եւ հայ ժողովուրդը չի ունեցել Սակաշվիլից, ընդհակառակը գալի ասում էին Վրաստանում հայերին շատ լավ են ընդունում, այնտեղ շատ լավ երկիրա դառը, բան եւ այլ եւ այլ, այս առումով չեմ կարծում, որ ու շատ եմ ուզում, որ ընդդիմությունը հաղթի, Սակաշվիլին էլ գա նորից պրեզիդենտ, ու հուսով եմ տենց կլինի, իսկ այն մյուս մասով, որ հանկարծ Իվանիշվիլի ենք հաղթեն, այդտեղ հա բնական է, որ Հայաստանի համար ոչ մի լավ բան չի հետևելու, քանի որ փաստորեն Ռուսաստանը կռիվա տալիս հետ ռուսական կայսրությունը հետ հավաքելու համար, որը ակնհայտ տեսնում ենք Ուկրաինայում, Մոլդովայում վտանգ կա, Հայաստանը ասես տենց Իրանն ու Ադրբեջանը Ղարաբաղի մասով զորքամցրը, Վրաստանն էլ ըստ երևույթին մի անգամ դեկրիվ արել են, ըստ երևույթին փորձում է իր դրածոների օգտությամբ հետ վերել դեպի ռուսական կողմ, որը բնական է մեր ստրատեգիական Հայաստանի պետության ու ժողովրդի ստրատեգիական շահերի համար շատ վատ հետևանքներ կունենա, ու վերամասենք ես մի հատ օրինակ, քանի որ ասենք Վրաստանը երբեք էլ ուզում է ռուսամետ լինի հակառուս իշխանություն, երբեք էլ Հայաստանին ու հայ ժողովրդին այս խոսքես վերջի 30 տարվա մասին ֆիզիկական սպառնալիք չի ներկայացրել, անկախներից Գամսախուրդյանն ա, Սակաշվիլին ա, Շևարդնաձեն ա, թե մյուսն ա, այտեն սպառնալիք չի ներկայացրել, այդ առումով մենք խնդիր չունենք, ավելի շատ ստրատեգիական հեռանկարներով կարանք մտահոգվենք կամ ուրախանանք, ես կարծում եմ, որ հիմա քանի որ Ուկրաինայի դեպքը էլ ավելի ա Ռուսաստանի դիրքերը թուլացրել ու սրել նրա իմպերիալ լինել չլինելու հարցը, բնականա Ռուսաստանը մանավանդ հիմա եվրոդիտորդներ բան են եկել Հայաստան, այսինքն իրանք արդեն բանը անհանգստություններ են հայտնում, դժգոհություններ, որ Հայաստանը տանում են բանման, անկախ դրանից տանում են թե չէ, բայց իրանք որպես իմպերիա գեոպոլիտիկ քաղաքականության մեջ դա ակնհայտ տեսնում են, որ այդ տարածք մտելա դիտորդ թեկուզ ու երկարաժամկետ, ասենք արևմուտքի ուժերը, դրա համար իրանք ձգտելու են, որ Կովկասը իրանք ձեռքը պահելու համար ոչ միայն պաշտպանվեն Հայաստանի միջոցով իրանց ներկայությամբ, այլև փորձեն ագրեսիա անել, այսինքն հակահարցակում գործել, Ադրբեջանի դեմ ինչ որ չափով իրանք կարողացան անել, հիմա Վրաստանի դեմ էլ պետք է փորձեն, մանավանդ երբ որ իշխանությունը իրանց դրածոնա,
Այս պայմաններով իրանք կձգտեն անպայման լրիվ Ռուսաստանի ներքո, ենթակայության ներքո վերցնեն Վրաստանը, որպեսի Կովկասի համար նոր իրանց այդ երեք գումարած երեք ծրագիր ունեն, չէ՞, Էրդողանն ու բանը, այդ Պուտինը, ունեն ծրագիր, եթե իրանց, դա ես դեռ տարիներ առաջ էլ դաժ Էրդողանի առաջարկությունից մի 4 օր առաջ եմ ասել այդ մասին, որ նոր Լենին Քեմալին կնքելու կարող է այլ անունով, էլի, ու 4 օր հետո Բաքվումն հայտարարեց երեք գումարած երեքի մասին, հիմա ի՞նչ եմ ասում, Ռուսաստանը փորձելու է այդ երեք գումարած երեքը կյանքի կոչել, եթե ինքը կյանքի կոչեց այդ երեք գումարած երեքը, ինքը իր չասեմ հավերժանում, հա, բայց էլի եւս մի 50 տարի, 100 տարի, չգիտեմ, ինքը Կովկասում մնում է Թուրքիայի հետ միասին, այսինքն եթե Իվանիշվիլի իշխանությունը լրիվ պրոռուսական է դառնում, այդ ժամանակ երբ որ երեք գումարած երեքը հրճակեցին, Ամերիկայի Օստինը պաշտպանության ով եկավ ընդեղ ասուլիսում, կանաբա ասեց, որ մենք դեմ ենք, որ Վրաստանը մասնակցի, հիմա այսինքն ռուսները հայերին կարային ստիպեին, Ադրբեջանին կարային ստիպեին, Իրանին շահավետեր, Թուրքիային շահավետեր, Իրան շահավետեր, հինգը խնդիրը լուծեցին, երեք գումարած երեք անեն, բայց Վրաստանին չեն կարա ստիպեին, հիմա եթե ինքը վերում է լրիվ Ռուսաստանի ազդեցության ներքո, այդ դեպքում Վրաստանը գալիս երեք գումարած երեքին է միանում, ու հնարավորություն է ստեղծվում Լենին Քեմալ այդ պակտը վերահաստատել, ասենք ստրատեգիական առումով սա մեզ վնաս է, եթե սենց լուծումը լի, կարա այլ վնասներ էլ կան բնականաբար, ասենք օղակի մեջ առնելու, դա կայսերական, հետո կստացի որ Ռուսաստանի կայսերական ամբիցիաները հաջողում են, հաջողում են, բնականաբար վերջում բոլոր սուվերեն երկրներին կզրկի էլի սուվերենությունից, այս առումով, իսկ այսօրվա դրությամբ երեք գումարած երեքը ի՞նչ է, ասենք Վրաստանը չի մասնակցում, բայց Լավրովը տանում դրոշը դնում է, դա նշանակում է, որ իրանք չեն հաշտվել այն իրողության հետ, որ Վրաստանը չկա, այսինքն չեն հաշտվել այն իրողության հետ, որ Լենին Քեմալ պայմանագիրը պետք է վերահաստատվի, հիմա ես այս առումով ասենք ես էլի կարևորում եմ Լենին Քեմալ պայմանագրի չեղարկման հարցը, որը հայ ժողովրդի ու նաև բացի այդ Վրաստանի դեպքերը, ասեմ այսօր իմ հետ, ասենք ինձ ինչ հարց, որ իմ առաջ դնեն լրագրողները կամ քաղաքական ուժերը, չէ, ես համարում եմ, որ Հայաստանի ստրատեգիական գլխավոր խնդիրը բանա, մեկն է, ու ելակետը պետք է լինի այս 29,800-ը, որը միջազգային հանրությունը ճանաչել է, և գլխավոր ստրատեգիան Հայաստանի հեռանկարների անվտանգության, արտաքին քաղաքականության և այլ առումով, պետք է լինի Հայաստանի պարլամենտի կոմից Լենին Քեմալ պայմանագրի չեղարկումը, ճիշտ է, ԿԳԲ-ին դա ձեռնտու չի այդ պայմանագրի չեղարկումը, միջալոց որպեսի լսարանը, ասենք մարդիկ էլի բարերից չկպնեն, դա կարա կոչվի չեղարկել, առոչինչ ճանաչել, անվավեր ճանաչել, չգիտեմ, ասենք էդի զուտ իրավաբանական ձևակերպումա, բայց որ պարլամենտը պետքա կարանալ կազմակերպել ինենց օրակարգ, որ ժողովրդի ճնշմամբ այս պարլամենտի իշխան է դավաճանականա, բայց ժողովրդի զանգվածները եթե այդ օրակարգը ընդունեն, որ Լենին Քեմալը Հայաստանի մար հեռանկարա բացում և անվտանգային և շատ հարցերով, այդ ժամանակ Լենին Քեմալի չեղարկում, չեղարկում է էլի, այդ բանը ասենք, որ ճնշումը անենք, դատապարտենք պարլամենտում ճանաչելով որպես ապօրինի հիմքերը նշելով, ու դատապարտում ենք և դիմում ենք միջազգային դատարան բողոքարկելու այդ պայմանագիրը, դա հայ ժողովրդին մեծ հնարություններ է տալիս, բայց ցավոք սրտի սա դեռ սովետի ժամանակներից ԿԳԲ-ն հալածում էր բոլորեն մարդկանց, ովքեր խոսում էին Լենին Քեմալի դեմ, որ այդ պայմանագիրը մեր դեմ ճշմարական աղեղան, բանտեր էր տանում, ասենք իմ հերս էլ, օրեղբարս էլ, հորս ընկերները, հայրիկյամը, ես էլ, բոլորս դրա համար բանտերում ենք եղել, բայց 91 թվականից հետո, երբ որ արդեն պետությունները անկախ են ու առերևույթ դեմոկրատիայի բանը գործում է, այսինքն ԿԳԲ-ն, ռուսական ԿԳԲ-ն իր ստեի կառուցելու են, գիտի որ այդ խոսալու համար էլ մարդկանց չեն դատում, ու ինքը դա հասկանում է, իսկ եթե չեն դատում, ուրեմն գկան այդ մարդիկ, որոնք վաղտին հալացվում էին, կգա մի իրավիճակ, որ իրանք կարող է հասարակությանը կարողանան լավ բացատրեն, կոնսոլիդացնեն հասարակությանը լուրջ ուժերով, ու սկսեն ճնշել Հայաստանի ինքնիշխան, այսպես կոչված գոնե ձևական պարլամենտի, անկախ պարլամենտի վրա, ու Լենին Քեմալը չեղարկելու հարց դնեն, դրա համար ամեն գնով ռուսները դա փորձում են կանխել, ու քանի որ հիմա մեզ չեն կարա բանտ տանեն, իրանք այդ դաշտներ են դրել իրանց գործակալներին,
որոնք ասենք օրինակ կոմունիստները այն ժամանակել առ այսօր էլ ասում են որ Ղարսի պայմանագիրը բանը Մոսկվայի պայմանագիրը հաջորդին փրկել են ոչնչացումից բնաջնջումից չգիտեմ ինչ բան առ այսօր դա ասում են սովետի ժամանակ իրանք որ ասում էին դա պաշտոնական դիրքորոշում էր հակառակասողներին իրանք դատում էին հիմա քանի որ հակառակասողներին չեն դատում այդ կոմունիստական թևը կամ ռուսամետ թևը էլի նույնն է կրկնում բայց իրանք քանի որ KGB-ն տեստում է Մոսկվայի ռուսական բանը ասում, տեստում է որ այդ ուժերը այլևս բավարար չեն, կամաց-կամաց ձևավորվում է ժողովրդի մեջ տրամադրություններ Ռուսաստանի դեմ, հիասթափվածությունից, խափվածությունից, դավաճանությունից ռուսական դաշնակցային բան, կարող է ձևավորվի ուժ, հանրային ուժ, որը սկսի ճնշել Լենին Քեմալը, իրանք քանի որ նորից եմ ասում, չեն կարող բռնեն դատեն, այդ դաշտը հակառուսական դաշտում ներ են դնում իրանց գործակալներին ցանկացած մեթոդներով կանխելու Լենին Քեմալ պայմանագրի չեղարկման դատապարտման ու միջազգայնացիական բողոքարկելը օրինակ կեղծ օրակարգերներ հա իրանք ձեր կեղծ օրակարգերի միջոցով հիմա ասենք իրանք քանի որ լավ գիտեն հաշուրթը մաքսիմալիստ է իր երազանքների ցանկությունների մեջ ինչի որովհետև ինքը ռեալ պոլիտիկի գնացող չի ու պատասխանություն կրող չի այսինքն դե շատեր են ասել ու բնականա ես էլ եմ համամիտ որ մեր ժողովրդի մոտ տարածված է կենացային հայրենասիրությունը ասել մենք սովետի վաղ որ դասիրակվում ենք առարկայական ասենք խոսում ենք իգրամեծի ծովիստով հայաստանի մասին չգիտեմ այսինչ ժամանակվա կիլիկայի հայոց թագավորության մասին ու տենց հետո կործված երկրի մասին բան լնելով սովետական միության կազմում հայերը հասկանում էին որ մերկա պարանոց հողոր տանկներ, չգիտեմ ինչ էր Թուրքիայի դեմ ուղված, մնալու են անպատիժ։ Քանի որ Թուրքիան չի կարող հարսակվի սովետական միության վրա։ Ու որ շատ էր ավելի պորոտախոսում, այտենց հողորտում Թուրքի դեմ, դիտվում էր թե ավելի մեծ հայրենասերը։ Դա ինչի էր այտենց բան ձևավորված, որովհետև հայրենասիրությունը օրինակ հիշում եմ, ես դպրոցում անցել եմ բանը մի հատ ինչ-որ մարդը մերնում է Սասունից, թե որտեից է գաղթած, իրա ժառանգները ու ասում է մի հատ ուզում եմ տալվորիկի ջուրը խմեմ, տալվորիկ գյուղից է եղել, տալվորիկի ջուրը խմեմ, սիրտս հովանա, մեռնեմ, հիմա ասում է երեխեքը չարչրվում են, տղեկը գնում են, ստուց են ջուր բերեմ, ձուն են բերում, չգիտեմ, զտած ջուր, ինչ բերում են, ես ասում եմ, չէ, տալվորիկի ջուրն եմ ուզում, ասում եմ, բան են գալի մի հատ ինչ-որ աղբյուր են գտնում, որը նման է, բան բերում են ասում են հեսա տալվորիկի ջուրնա, վեկալում խմաս մա, սիրտը սովացավ մեռա։ Ու դա մեզ համար հայրենասիրության մի հատ բացառիկ մեզ ցուցիչ էր, որ մեռնող մարդը տալվորիկի ջուրնա ուզում, ուրեմն ի՞նչ է հայրենասիրությունը, ինչ բարձր դրսևորում է։ Ու տենց նմանատիպ շատ բաներ կան, որոնք ուղղակի իրական հայրենասիրության կապ չունեն։ Դա ասենք կապ ունեն երազանքների հետ, մարդու, օրինակի պապիկս վանում ա ծնվել, 10 տարեկանում ա էլի գաղթել։ Տատիկս պատմում էր, դեռ ուտեր ես 3 տարեկան էի, որ պապիկս մեռավ, հորս բռնեցին, պապս արագ ռադիկալնա մեռավ։ Տատիկս ասում է, պապը պատմում էր, ասում էր, որ ես փոքր վաղ հիվանդ էի, ինձ վանալճում գնացել, լողացել եմ, բուժվել եմ։ Ասենք իրա համար դե դա ինքը տեա ծնվել։ Ես երկար ժամանակ ասում էի, բա վանալճը պետք է մերելի, էտի բանը հիվանդին բուժողա, իմ պապիկիս բուժելա։ Բայց ասենք դա իրական հայրենասիրության հետ բանից պարզվում էր, կապ չունենք։ Երբ բանից պարզվեց իմ համար, որ դա իրական հայրենասիրության հետ կապ չունի։ Երբ որ ակամա անգայդ քաղաքական պայքարի մեջ առարկայական պահանջներ առաջացնելու մար տանում դատում են բան, ասենք, հեչ կարևոր չի, որ վանը Լենին Քեմալով մեզ չէր, որտե՞ղ չեղարկենք Լենին Քեմալը, շանս կառաջանա, չէ՞ թողերի, բայց վանը տարածք չին գնում։ Ավելի շատ Վիլսոնի ծրագրով է վանը անգնում այդ տարածք։ Հիմա սա ինչի համար եմ ասում։ Հայ ժողովրդը ինքը լինելով իր ցանկությունների, միայն ցանկություն հայտնող ու պատասխանատվության զգացում չունի, որտեվ երազանքների համար ոչ մեկը չի կրում պատասխանատվություն։ Հիմա դրա համար սա, ասենք, ու KGB-ն դա իմանալով, որպեսի կանխի Լենին Քեմալը օրակարգ ձևավորելու հարցը, ու հայ ժողովրդը քանի որ հայրենասերա կենացային, ինչքան շատ, ասենք, պատկերացրեք, մենք մի պահ կար, ով որ լավ հայրենասիրական երգեր էր երգում, իրան համարում ենք մեզանից ամենահայրենասերը։ Օրինակ հերասեր էր պատմում, ասում է, դե ասում է շատ էին, ասում է Թալինից, ասում է շատ էին, էլի բան, այդ երգերը հին ֆիդայական երգում բան, ասում է բոլորս էլ ընդունում ենք, բայց ասում է, որ դատվելու պահերը եկավ, Թալինից ասում է Սաֆարյան Խաչիկը դատվեց այդ բանով, էլի, ու ասենք կամալու բեղեր էին պահում բան այն ժամանակ, ու լավ, այդպես լավ երգում էին Սասունի բարբարով մանը, ասենք Զարթի լավ երգը մենք երգում ենք, մեր ուժները բարբարով են երգում, ասում ես էլ իրապես հայրենասեր լինեի։
Հետո տարիների մեջ տեսնում ես, որ այդ կապ չունի հայրենասիրության հետ, ուղղակի իմաստով, պրակտիկի իմաստով, քաղաքական իմաստով, պետական քաղաքական, չէ, դա համայնքային հայրենասիրություն կարող է լինի, որը ոչ մեկ օրինակ նույնիսկ դա հասկանալու համար պետք չի հավատալ։ Էրդողանը մի մոմենտ քաղաքականություն էր վարում, բայց մեր Դիարբեկիրին հայրը գրմեջ Տիգրանակերտ։ Ասում է, ասենք օրինակ ոնց է սովետը գրել, ա զեյթուն, նոր զեյթուն, նոր մարաշ, նոր Կիլիկիա։ Եթե այդ է ձեզ բավարարում, այս համաձայն եմ Դիարբեկիրին հայրը գրեմ Տիգրանակերտ։ Մենակ մեր ձևի իրար հետ մի ձև բարեշենք, ինչ մեր որ կա տես մնա։ Այս բոլորը ասենք մեր հետ վարվում են, հելնելով մեր այդ վերացական, սին հայրենասիրական, կենացային հայրենասիրության բաժից։ Հա, հիմա քանի որ ասեմ ԿԳԲ-ն գիտի, որտեղ ի վերջո սովետն է դաստիարակել մեր սովետահայ ժողովրդին այդ հայրենասիրական այդ որակներով, այդ ցկտումներով, ինքը Լենին Քեմալը որպեսի օրակարգային հարց չդառնա, ինքը ներդնում է իր գործակալներին այդ նույն դաշտ հակառուսական, որպեսի ասենք առաջարկին ասել են օրինակ այդ Վիլսոնի ծրագիրը 160,000 է, ղարսը չեղարկելը մեզ չի տալիս 60-70,000, բայց հնարավորություն, շանս ունի, որ 60-70,000 քառակուսի կիլոմետր մենք ունենանք, ընդամենը շանս ունի։ Ասում է, իսկ Ռուսաստանին Կովկասից հեռացնելու քայլը դա, ասում է ավելի լավ, այս հայրը մեկը բան է, շատ մաքսիմալիստ ձգտում են, ագա անկուշտ են ու հաշվարկողել չեն, ինչքան շատ մեծ բան առաջարկենք, այնքան կետան է սխալ տեղը, ու բերում ասում է Վիսոնի 160,000-ը։ Այսինքն հայ ժողովրդի այն մասը, որը պոտենցիալը, որ կարա ինքը ռեալ պայքար տանի պարլամենտի դեմ, ցույցերով, մուցերով, ճնշի միջազգային հանրություն ուշադրություն դարձնի, որ պահանջում են Լենին Քեմալ, ասեմ ինչի ուշադրություն կդարձնի, որտեղ միջազգային ուժերը շագրգրված են Կովկասում Լենին Քեմալը չեղարկել, որպեսզի Ռուսաստանի ազդեցությունը ստեղից գնա, դրա մենակ շագրգրված է Ռուսաստանը, Թուրքիան, ու հիմնականում դրա չաշված Ադրբեջանը, Իրանը հիմա Իրանի ներ են քաշի, որ նա էլ դեմ չէ տա, իր շահերներ տան, էլի, ու միջազգային հանրությունը միևնույնը ասես բանել ասեմ, եթե հայերը նախաձեռնություն հանդես բերեն Լենին Քեմալը չեղարկելու, ես չեմ ասում մեր այդ 30-40,000 հողը լրիվ մեզ հետ կտան, բայց հույս կա, որ հետ կտան, շանս կա, հնարավորություն կա, որ հետ կտան, բայց եթե առանց մեզ, առանց մեր նախաձեռնության առաջամարտիկ լինելու չեղարկվի այդ պայմանագիրը, հաստատ հայերը ոչինչ չեն շահելու, ու հերթական էլի կոտրած տաշտակի առաջ կանգնելով ասելու են սաղ աշխարհը մեզի դավաճան, հես մեզի անտես հես բան, հիմա սա ինչի համար եմ ասում, որ դա անխուսափելի պրոցես է, դա մենակ մի դեպքում, այսինքն անխուսափելի պրոցեսա մենք նախաձեռնենք, թե ոչ, չէ, անխուսափելի պրոցեսա, որ մեզ հետ միասին, թե առանց մեզ, անխուսափելիա, որ դա բրի չեղարկվի, տենց է խաղալու, միակ մի դեպք կա, որ անխուսափելի չի, եթե Ռուսաստանը նորից կրում է, նորից դառնում է, բայց ասում են 3+3-ը, եթե կյանքի կոչեն, նշանակում է վերահաստատել կրեդիտի մասը, այո, հա, որը հենց այսօր ասեմ Ամերիկան խի Վրաստանին թույլ չտվեց, որ տապալի դա, փոխանակ հայերը հելեն ասեն մենք դեմ ենք 3+3-ին, որտեղ մենք ռեալ կորուստներ ենք ունեցել, Վրաստանը գոնը մի բան շահել է, Բաթումի 3000 քառակուսի կիլոմետր աջարյա, բայց հայերը կորցրել են 30-40,000 դաժե Վրաստանի տեղը, տալով Սուրմալուի գավառը, կողանակ մենք դեմ ենք, մենք գրանցել ենք կողմ, ինչի համար, որտեղ մենք ռուսական ազդեցության գոտում ենք, իսկ ինչու եք համարում, որ միևնույնն է չեղարկվելու է այն, հայտեմ, բայց նոր ասացի, ասում եմ Կովկասից հեռանալու, որովհետև արևմուտքը ճանապարհը, նայ Կովկասից հեռանալու, Ռուսաստանը Կովկասից հեռացնելու ճանապարհը միակ ճանապարհը, ասենք կարան այլ տակտիկական հարվածներ լինեն, ստրատեգիական առումով Ռուսաստանը Կովկասից այն ժամանակ կետա, երբ որ Լենին Քեմալ պայմանագիրը չեղարկվի, ու այս տարածաշրջանում նոր գերտերությունները կնքեն, դա նույնն է ոնց որ Ռիբենտրոպ-Մոլոտով պակտը, Ռիբենտրոպ-Մոլոտով պակտը, երբ որ Հիտլերն կիսեցին Լեհաստան, Պրիբալտիկա, այդ Եվրոպայի մասը, երբ որ հետո Հիտլերին հաղթեցին, ասենք բանը, Վիլս բանը, այդ Ռուզվելտը, արևմուտքը բանը ասացին ախպեր Ստալինին, որպես դու մեր դաշնակիցն ես, խնդիր չկա, պետք է ինի չգործի իր հերթին, որտեղ Հիտլերով է, որ Հիտլերը որոշի աշխարհի կարգը, նա պարտվել պրծել է, մենք ենք հիմա աշխարհը որոշում, այլ հարց, որ մենք այդ տարածքի շուրջ Հիտլերը տվել էր, մենք կվերահաստատենք, որ քոնն է, բայց մենք պետք է որոշենք, ու գնացին նոր աշխարհակարգի այդ Պոզդամում Յալթայում բաժանում։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, երբ որ Ամերիկան կարող է հիմա Թուրքիային ասել է նայ, ընկեր Թուրքիա, ինչ որ դու շահել ես այդ Լենին Քեմալ պայմանագրով, խնդիր չկա, դու իմ դաշնակիցն ես,
թողնում եմ քեզ, եթե կարաս։ Ուրեմն ընկնում ես պայմանագիր միայն տետատետ Հայաստանի հետ, ու դու ուժեղ ես Հայաստանից, Հայաստանը եթե կհամաձայնվի ռուս-թուրքական տետատետ բանակցությունների, այն ինչ որ հիմա զուգահեռ փորձեր արվում, 3-3-ին զուգահեռ, որպես դաշնակից քեզ ժամանակ եմ տալիս, կարաս օրինական ձևի պայմանագիր կնքես Դավաճան իշխանությունները քանի կան, դա պայմանագիր կնքի քո հողերը կմնա քեզ։ Ոնց որ Ռուզվելտը Հիտլերին տապալելուց հետո ինքը նենց չէր, որ Ստալինը ասում էր, չէ, բդի ես էլ վեկալեմ։ Ասեց, էլի ես տալիս եմ, բայց տվողը ես բդի լեմ, ոչ թե անցյալում Հիտլերի տվածը քեզ մնա։ Հիմա Ամերիկան նույնը Թուրքիային ասում, ժամանակա տվել, ասում է, քեզ տվել եմ հնարավորություն որպես դաշնակից, կարաս հայերից գնա օրինական պայմանագիր կապի հայ-թուրքական սահմանի բանի, ու պրծ, բայց եթե դու պդի ռուսի հետ դա անես, այդ ժամանակ ես չեմ թողնելու, կտորպեդո հարեմ։ Դրա համար հիմա, եթե մենք դուս գանք այդ պայմանագիրը չեղարկելու, մենք արևմուտքին կարանք ասենք, մենք դրա համար ոտև հետևանքներ կասենք, կարա հոկտեմբերի 20-ին լինի, ես գրեթե վստահ եմ, Վազգեն Սարգսյանին ռուսները խփեցին, հենց Լենին Քեմալիի հարցը կարծեմ նրանք Ամերիկա գոնը ինչ-որ ձև շոշափած կլինեն, իսկ դա Ռուսաստանի համար մահացու, ասում եմ, ոչ միայն ինքը Կովկասից է եթում, այլ իրավաբանորեն է եթում, ու դա ասենք սաղ տեսնելու են, որ ինքը պարտվեց, եթե միտեղ ռազմական ասենք մտել է Վրաստան, դուս չի գալի, բայց Վրաստան է կորցրել ենթարկ կամ Մոլդովա, դա հլը հետո առաջ կարելի է տալ, բայց երբ որ իրավականորեն է լինի, հետո ես մի բան էլ ասեմ, ստեղ շատերը կայնում ասում են, տեսեք սենց օրինակներ բերեմ, ընդհանրապես ես երբ որ խոսում եմ Լենին Քեմալիի կամ Վիլսոնի մասին, ինձ որևէ անձը չի հետաքրքրում, ես չգիտեմ, մարդիկ կան ինչ-որ ոմն, որ ես ինչ խոսում եմ, վեկալում են իրանց վրա, սկսում են վիրավորել անհիմն, դրանք դիշովի կագիբի գործակալի պես վիրավորում են, բայց ես էլի մեծ հաշվով թքած ունեմ, ես իմ քաղաքական գիստն եմ տանում, ու ես ուզում եմ ասել, որ ես երբ որ խոսել եմ Լենին Քեմալի մասին, սովետը հալածել է, թող կագիբեն, դրա համար եմ կագիբեն դիմում ես, թող կագիբեն հույս չունենա, որ մի հատ ինչ որ ձեր գործակալ ծախու մեկը Վիլսոն կամ մյուս թափահարելով կարա Լենին Քեմալով ինձ լրացնի, որ ես չխոսամ Լենին Քեմալի մասին, ասեն գործակալներ են մարդիկ, մեկ ասում է, ով որ Լենին Քեմալի չեղարկման օգտին է խոսում, ապորինի ճանաչելու օգտին է խոսում, ինքը Լենին Քեմալի գործակալը, ու իրանք ինչի են, կագիբեն են, չի այդ ձևի դիշովի խոդեր սարքում, որտեվ ընդհանուր առմամբ ժողովրդի լոգիկան արդյունավետ բան չի, այդ տրամաբանական չի, մեր լոգիկան ասենք ճիշտ չի դատում, էլի ժողովրդի։ Հիմա Շանջան, մի հարց եմ տամ, ինչու եք համարում, որ Վիլսոնի իրավարար վրճիռը կեղծ օրակարգ է։ Հա, հեսա ասեմ, բայց ուզեմ մի հատ ավարտեմ Լենին Քեմալի մասով, ու ասեմ, ասում է Լենին Քեմալի, չէ, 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 ես ձեզ ասեմ, նախ մի հատ դա ենք ասեմ, ես ի սկզբանե հանդես չեմ եկել Վիլսոնի բանի սևերի դեմ, ես առաջարկել եմ, ասել եմ, եթե կա մեկը, տվյալ անձի ասենք մեկին, ասել եմ, դու այդքան հանճար ես, ես նրան կարամ ողջունեմ քեզ, ինչ որ չափով աջակցեմ, եթե դու կարաս ասենք այդ չգործող գոյություն չունեցողը կերցնես ոչ միայն Թուրքիային, այլև միջազգային համայնքին։ Հեսա կասեմ, հեսա կանդրադառնամ, ո՞րն է գոյություն չունեցողը։ Սևերի Վիլսոնի իրավարար վճիռների մասն եմ ասում, ասելեմ, եթե դու այդքան հանճարեղ մարդ ես, ի տարբերություն այն մարդկանց, որոնք 1920 թվականին Ավետի Սահարոնյանի գլխավորությամբ եղել են այդ կոնֆերանսների Փարիզ, Սանրեմո, չգիտեմ, Սևեր, բոլորում եղել են հայերը, լուրջ մարդիկ, հասկացանք, ասենք Ավետի Սահարոնյանը գրող է եղել, բայց ընդ իրավաբան, փաստաբան, ես շատ գիտեմ, ինչ մասնագետներ են եղել, ու բանը, Պողոս Ձուբար Փաշան օլիգարխ է եղել, բայց իր շուրջը աշխատել են նաև մասնագետներ, ու նաև ձեզ ասեմ, իրանք երկու պատվիրակություններն էլ պարբերաբար հանդիպել են Ֆրանսիայի մասնագետների հետ, Անգլիայի մասնագետների հետ, այն հարց, որ նրանք նաև հայերին ու տալով օգտագործել են, բան, բայց ուզեմ ասեմ, դեղ լուրջ հազարավոր մարդիկ են այդ կոնֆերանսների մասնակցել, ու նշանակում է այդ ու 100 տարի անց է դաշնակցության համար մեկ այդ գլուխ գործոստներ, մասնագետներ, այսօր ամբողջ Ամերիկայի հայ փաստաբանների 90%-ը երևի պրոդաշնակցական են, ու հիմա կարող ես վերջի թվերում մի քիչ փոխվել է Հայաստանի արտագաղթը, ուզեմ ասեմ, էդի նես չի, որ 100 տարի եղել է, հայրից ոչ մեկը չի հասկացել, կամ հակաթուրք ասենք հույներից ոչ մեկը չի հասկացել, ասենք հույները շրջանառեն էտի, մենք էլ ենք իրաց միանանք պարավոզել ենք դնենք, բան, կամ ասենք ընդ նաև կարող է սերբերի մեջ լինեին հակաթուրքական տրամադրություններ, ոչ իմ հազար բան կա էլի, կամ վրացիների մեջ, այսինքն դառնում է, որ 100 տարի մարդիկ մասնագետները եկել են էտի նայել են, չենք թե հիմա ասենք մեկը երկուսը հելել են, ասում են մենք բան ենք թե, տեսականորեն շեշտում եմ, ես չեմ բացառում, որ հանճարները միշտ չեն ծնվում,
Ասիկի կարա մի ազգ, մի հազար տարի մեջ մի հոգի ունենա։ Այս տեսականորեն ընդունում եմ դա, բայց քանի որ մեր ազգի ճակատագրի հետ է կապված, այդ տեսականությունը ես թողում եմ այս պահին մի կողմ։ Ասում եմ, եթե դու այդքան հանճարես, մենք ողջունեմ։ Բայց այսօր ոչ մի պետության համար Սևերի ու Վիլսոնի հարցը օրակարգային չի։ Այսինքն օրինակ Ամերիկայի համար պրոբլեմ չի էլի դա, որ ասի ես չգիտեմ, էդի գործումա թե չէ, իր դեմ դրածն է։ Ասի ես չգիտեմ, էդի գործումա թե չէ։ Ասենք Թուրքիայի դեմ այդ հարցը դրած չի, որ ասի ես չգիտեմ, էլի ինչ անեմ, ինչ չանեմ։ Ռուսի դեմ դրած չի, բայց այսօր ասենք ռուսը, ամերիկացին, ֆրանսիացին, անգլիացին, գերմանացին, դրանք են աշխարհի այս ջեոպոլիտիկ պայքարը տանում, որը շատ ուղղակիորեն առնչվում է հայ ժողովրդի պետության եւ ժողովրդի ճակատագրի հետ։ Այսօրվա այս նոր աշխարհաբաժանումները, աշխարհակարգի ձևավորումները, որտեղ Վիլսոնը գոյություն չունի, Սևերը գոյություն չունի։ Ես նորից եմ ասում, թողնի գոյություն ունի Լենին Քեմալ պայմանագիրը, որը այսօր գործում է, որ վաղը միշտ կարելի է դա անել։ Հիմա ասեմ, ես ինչի չէի հակադրում, ինչի դարավ հակադրություն։ Ես դրա համար առաջարկեցի, ասի դեմ չլնելով Վիլսոնին, թեկուզ դա գոյություն չունի։ Եկեք այսօրվա օրակարգումա Լենին Քեմալը չեղարկելու հարցը, հազի պատմական շանս ունենք այս 30 տարում, գոնե ճնշենք, բան։ Ինչ ինչ եմ պատասխանում, ասում են, ով որ ասում է չեղարկենք, ինքը ուզում է օրնականացնի։ Այսինքն լոգիկայի տարական դեպիլ լոգիկա։ Եթե դու մի բան ասում ես գոյություն չունի, նշանակում է դառնում է օրնականացնում ես։ Մի բան, որը գոյություն չունի, կներեք։ Ես վերցեցի, ասեցի, հենց նայեմ, ուրեմն նայում եմ 16 թվին, երբ որ 15 թվի նոյեմբերին սամալոտը խփեցին ռուսների, թուրքերը։ Այդ ընթացքում 16-ի սկզբներին երկու դեպուտատ կոմունիստական ֆրակցիայից պաշտոնապես դիմեցին Պուտինին ու Լավրովին, որպեսի Լենին Քեմալ պայմանագիրը չեղարկեն։ Ասիլը տեսնեմ, ես այդ բախտ բանտում էի, այդքան լրատվություն չունեի, տելևիզոր չունեի, բան չէի նայում, բան ասենք ըլնում էի, հիմնական չէի նայում։ Մի խոսքով ասացի, հենց մի հատ տեսնեմ այդ օրերին Հայաստանում ինչ արձագանքա եղել այդ ռուսական նախաձեռնությանը։ Իհարկե առաջ ասելով ասեմ, մենք լսեցինք եւ Ազատություն ռադիոյով, ռադիո շատ էի լսում, որ ասենք մերժել են համ Լավրովին, չէ՞ մերժել Զախարովան ու Լավրովը, համ Պուտին ու Պեսկովը, ասելով որ դա միակ գործ առ այսօր գործող միակ պայմանագիրն է, լավ կամ վատ, դեցել նշումա, լավ կամ վատ միակ պայմանագիրն է, որով կարգավորվում է մեր Կովկասում, մեր ու Թուրքիայի հարաբերությունները, Կովկասյան տարածաշրջանը Թուրքիայի, այսինքն իրանք այդ արդյունքը ես գիտեմ։ Այս վերջերս ասի մի հատ տեսնեմ հələ հետ էթ համ էլի YouTube կա, բան կա, տեսնեմ այդ օրերին Հայաստանի հանրային նկատի ունեմ միայն շարքային ժողովրդի, նախ եւ առաջ նկատի ունեմ պատմաբաններ, իրավագետներ, դիվանագետներ, տեսնեմ ինչ արձագանք ա եղել, կամ Հայաստանի պետականությունը ինքը որևէ նախաձեռնություն հանդես ա բերել դրանց կազմակերպելու արձագանքի։ Ուրեմն տեսեք ինչ եմ տեսնում, ինչ որ 5-րդ ալիք էր գրած, բայց դա կարծեմ այսօրվա 5-րդ ալիքը չի։ Այդտեղ մի հատ հարցազրույց կա, որին հարցազրույց չի, բան է, Չոփ Աղասի Ենոքյանն է, Ռուբեն Մելքոնյանն է թուրքագետ, Արա Պապյանն է, մեկ էլ Շիրակ Թորոսյան։ 4 հոգի, մի հոգի կանգնած ցես վարում են, ոնց որ այդպես հաղորդում Պետրոս Ղազարյանն էր ունենում կենտրոնում, ես Պետրոսի, բայց այդի այդ 5-րդ ալիք էր գրած։ Ուրեմն այդտեղ նայում եմ, դա փետրվարի 14-ին, 16 թվականի։ Ես նայում ուզում եմ, ով որ իմ խոսքին չհավատում, կարա մտնի ստուգի։ Այդտեղ խոսում են, որ պետք է չեղարկել Լենին Քեմալը, չպետք է, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ։ Ուրեմն այդտեղ բանը, այդ Շիրակը ասում է պետք է զգուշ լինել։ Ամեն Աղասի Ենոքյանը մի բան է ասում, Ռուբեն Մելքոնյանն էլ տես մի բան։ Ինձ ավելի հետաքրիր էր Արա Պապյանի պատասխանը, ասեց ամեն դեպքում, ասեց այդտեղ չեղարկել, չեղարկելու բանը չկարևորեց, ասեց զուգահեռ պետք է Վիլսոնի իրավարար վճռի հարցը բարձրացնել։ Ռուսները ասեց, որտեղ Լենին Քեմալը, դե բոլորը ասում են, ռուսները Լենին Քեմալի չեղարկման հարցը դեպուտատներով բարձրացրեցին Թուրքիայի վրա ճնշում գործադրելու համար, ինչ որ զիջումների հետ կապված Սիրիայի կամ միտեղի։ Ու ասեց, դրա համար ասում էին հիմնական sense էր, որ չի գնա չեղարկման, բայց բացառված չի, ամեն ինչի պետքա պատրաստենք, այդտեղ քննարկումներ տենց էր։ Արա Պապյան ասեց, այս իրավիճակում, որ Ռուսաստանը փորձում է ճնշում գործադրի Թուրքիայի վրա Լենին Քեմալի չեղարկման սպառնալիքով, ասես իրան նաև ձեռնտու է, որ Վիլսոնի իրավարար վճիռն է շրջանառվի, դա եւս լծակա Թուրքիայի վրա, եւ ոչ միայն Թուրքիայի, ասես ինքը Ռուսաստանի շահեկանը, որտեղ լրացուցիչ լծակա, որպեսի Վարկաբեկի փնովի մեղադրելով արևմուտքի, ասենք Բրիտանիային, Ֆրանսիային, Իտալիային Սևերի պայմանագիրը չպաշտպանելու, չվավերացնելու անհետևողականության մեջ, եւ Վիլսոնի իրավարար վճիռը շրջանառվի,
որպես լծակ ամերիկային վարկաբեկելու, որ նրանք էլ իրանց իրավարար վճռի հետևողական չեղան։ Ես ապշեցի։ Այն, որ ես շատ վաղ կարծում էի, որ մարդիկ կագեբեն ձգտում է մարդկանց ներդնի, որպեսի լինի քեմարից շեղեն, տանեն այնպես մի տեղ, որտեղ խնդիրները ավելի խճճողվելու են, բան, դա հասկանալի է։ Բայց որ ասենք դիվանագետ մարդը վերկենա ասի, որ Վիլսոնի ծրագիրը ծառայում է ռուսական կայսրության շահերին եւ ընդդեմ Թուրքիայի եւ ընդդեմ արևմուտքի, ես զարմացա այդ դրանով, բայց ես նաեւ ընդունում եմ քաղաքականության մեջ կա մի բան, որ կարող է քու շահերը ճշնամու շահերի հետ էլ համընկնեն։ Էդի չեմ բացառում, բայց փաստն եմ էլի արձանագրում։ Հիմա կամ մի հատ երկու օր հետո նորից 16 թվականին փետրվարի 16-ին տեսնում եմ, նորից եմ փնտրում, էլի Սևեր բան Քեմալ, ինձ հետ արքիրը հայ իրականության մեջ ով ինչ արձագանք է, որտեղ տենց աժոտաժա սարկած Սևերի պայմանագիր բանման, որը ասում եմ ինքը, հա, իսկ իմ դիրքորոշումը, օրինակ մեկ ասում ես, չեմ հասկանում Շանթը ինչի համար է, չէ, ինչի համար չի, ասում եմ ինչի է բան անում այդ Վիլսոնի վրով խոսում բան Քեմալը, մեկ ասում ես, չգիտեմ ինչի է, բայց կարամ ասեմ ինչի համար է, ուրեմն ասենք կագեբի գործակալին բնորոշ ինչ որ ձև է մեկնաբանում։ Հիմա ես ուզում եմ ասեմ ինչի եղավ այս հակադրությունը։ Քանի որ ասացի օրակարգում կա 3 գումարած 3 պայմանագիրը ռուս-թուրքական նախաձեռնությամբ 2020 թվականին։ Նախկինում դե փորձ եղել է հայ-թուրքական արձանագրություններ։ Այդ բանը հիմա իրանց խնդիրը որն է, Լենին Քեմալը նոր անունով, նորացված տարբերակով շատ արագ ինտենսիվ կնքեն տարածաշրջանի Կովկասյան, որով այն ապորինի բաները, որոնց որ ես այդքան ասում եմ, պետք է հիմք ընդունել, հիմնվել էս ապորինի կետերի վրա, էսի վրա, այնի վրա, ու բողոքարկել միջազգային ացիաներում, այդ ռուսները ու թուրքերը հասկանում են, հա, Լենին Քեմալը, ասեմ պետք է մենք դա անենք, բողոքարկենք, թուրքերն ու ռուսերը դա լավ գիտեն, որ այդ խնդիրը իրանք ունեն։ Թույլ տեղեր կանեն։ Հա, ասեմ, դրա համար իրանք անունը դնում են 3 գումարած 3, նույն կետերը մի քիչ ավելի օրնականացված այսօրվա կոնվենցիաներին համապատասխան, որտեղ Հայաստանի իշխանությունը այնքան ջախջախված կապիտուլյատեն, որ ինչ թուրք դեմ տան ռուսներին ասեն ստորագրի, ստորագրելու է։ Հիմա այս իրավիճակում ակտուալ է օրակարգային դարձնել Լենին Քեմալը, իսկ Վիլսոնի ծրագիրը կարաս 7 տարի հետո, 8 տարի հետո, 3 տարի հետո, այսինքն Լենին Քեմալից հետո միշտ, եթե 100 տարի ըստ մարդկանց, որ ասում են դա ուժ ունի, այ 107 տարի հետո լա ուժ ունենալ, ունես չի որ ժամկետ ունի, չէ՞, ժամկետ չունի այդ մարդը, արդեն հիմա ինչքան է 102 տարեկան է դառնում այս ագոստոսին, այսինքն որտեղ 102-ը, դա էլ 107-ը, ինչա 5 տարի հետ գցեք, բայց որտեղ ընդ Վիլսոնով ասում ոչ մեկ չի հետ արկելու, բայց Լենին Քեմալը հենց հիմա փորձում են օրնական դաշտ բերեն, ու բոլոր նրանք, ովքեր դեմ են Լենին Քեմալը չեղարկելուն, ինչ պատճառաբանությամբ կապ չունի, մեկը դեմ է, ասում է Հայաստանը լրիվ կործանում են կոմունիստները, մեկը կողմ ասում է մենք որտեղ 60,000-ի փոխարեն 160 կտանք, էական չի ով ինչ ասելով է դեմ գնում, կագեբի հանձնարարությունն են կատարում այդ մարտիկ, այս առումով ասում եմ, որ ու նաև մի բան էլ ասեմ, մարտիկ կան, քաղաքական ուժեր կան, մի քանի ուժ գոնե գիտեմ, ասենք Խզմալյանի կուսակցությունն ա եղել, ԱԺԲ-ն ա եղել, ընդդեմ Ազատ Արշակյանը որպես հին քաղբանդարքյալ եղել ա, կարծեմ են Բաբաջանյանի կուսակցությունը գնացել են Լենականի բազայի դեմ ցույց են արել։ Ես ասեմ, օրինակ հիմա գիտեք ինչ ա դարը, առաջ ռուսին բացառված էր մի հատ վատ խոսք ասել, հիմա Ռուսաստանը նենց թույլ վիճակում է, որ ոչ միայն էլ արդեն թույլ է տալի վատ խոսք, դաժե անձնական վիրավորանքներ են տալիս էֆիրներով, անձնական հմեկով, պետական ալիքով, չգիտեմ Պուտլեր, Մուտլեր, այդ չասած այդ YouTube-ային ալիքներով, որ թվում է զարմանում ես, օրինակ ես երբեք Հիտլեր բանը, ես Պուտինին ինչ որ տես վիրավորանք չեմ, որևէ մեկին չեմ ասում վիրավորանք, ուրիշ բան, որ ես քննադատում եմ ու հիմնավոր, որտեվ կագեբեին ձեռնտու ասում են թող հայհոյ են, հայհոյա խոսեն, ինչ ուզում են ասեն, մենակ բուն խնդրից հեռու մնան, որտեվ մեջը բան չկա, ասում է հաջող շունը կծան չի լինում, այդտեն ժողովրդական խոսք է, կագեբեն էլ լավ գիտի ժողովրդական իմաստությունները, վերջ հիմա սա ինչի ասեցի, ասում է թող այդան բազայի դեմ ցույց անեն, մենակ թե Լենին Քեմալը շարունակի գործել նոր տեսքով, իսկ քանի դեռ Լենին Քեմալը գործում ա, ռուսական բազան Հայաստանից չի գնալու, ոչ է Կովկասից, էդի թող բոլորը իմանան ականջող անեն, ոչ թե 100 մարդ, 1000 մարդ է թա, այլ մենք 3 միլիոն մարդով գնանք ասենք, դուս եք եք չեն գնալու, որտեղ նրա համաձայնությունը եղել է Թուրքիայի եւ ռուսի մեջ, հիմա սա, հիմա նրանք ովքեր ասում են, ով որ ուզում է Լենին Քեմալը չեղարկի, Լենին Քեմալի գործակալը, ասեմ իրանք են գործակալեր, որոնք ուզում են, որ ռուսական բազան ստե երկարաձգեն,
դրա համար էլ ամեն կերպ ասում են ով որ ուզում է Լենին Քեմալը չեղարկի ինքը բանա գործակալը կամ բանա հետո թողեք ավարտեմ երբ որ լսեցի այդ բանը փետրվարի 16-ին հիմա նայում եմ երկիր մեդիան 53 րոպե Էլի խոսում Աշոտ Մելքոնյան, Ռուբեն Մելքոնյան, Ռուբեն Սաֆրաստյան, Արա Պապյան, էլով կար, հա, նա ռուս էլ կար, խոսում է, ըտեղ, փետրվարի 16-ն է, էլի այդ թեման է, էլի, որ երկու դեպուտատները բողոքարկել են, մեկ էլ ըտեղ լսում եմ, որ խոսում են Աշոտ Մելքոնյան էլ ասում, պետք է չեղարկել Լենին Քեմալը, Վիլսոնի համար էլ ասում են, ճիշտ է, չի գործում, բայց դե դարակներում դրած են էլի գերտերությունները եւ պետք է լի շանտաժով կան։ Մեկ էլ ասում եմ Արա Պապյան, ասում է, պետք է չեղարկել Լենին Քեմալից ածանցված Ղարսի պայմանագիրը։ Հիմա ես մտածում եմ այդ մարդը տարիներ առաջ ասում է, պետք է Լենին Քեմալը չեղարկել։ Բայց հիմա ասում է, որ ասում է, չեղարկել Լենին Քեմալը, ինքը ուրեմն դավաճանա, որտեղ օրինականացնում է այդ ապօրինի պայմանագիրը։ Հիմա ինձ հետաքրիր է մարդը կամ պետք է անսկզբունքային էլի ես մենակ Արա Պապյանի մասով չեմ ասում ցանկացած մեկի որ իսկ ես ցենց փորձեցի հետո նույն հաղորդ բանը նույն օրը փետրվարի 16-ին հմեկով նայում եմ հաղորդում է ըստերուտին 100-ից անջա որտեղ ասես սյուժեն սարքելը Տաթևիկ Նալբանդյանը հիմա նախսքի հմեկում չի կարծում ուրեմն 9 րոպե ու կես է էլի խոսեմ Աշոտ Մելքոնյանին խոսեմ Ռուբեն Մելքոնյանին դե Սաֆրասյանին եւ Արա Պապյանին Այդ մարդիկ նորից են ասում Լենին Քեմալը պետք է չեղարկել Նույնթեմ եւ Արա Պապյանը։ Հիմա տարիներ հետո մարդիկ հայտարարում են, որ Լենին Քեմալը ուզում է չեղարկի ինքը, բանա, դավաճանա հայազգի Լենին Քեմալի գործակալը, չգիտեմ, ուզում է օրինականացնի, դա նան դաժե լոգիկայի խնդրեմ կա, ասիկա որ դու մի բան չեղարկում ես, ո՞նց ես ուզում օրինականացնես։ Ասում ես, դա էս ապօրինությունների պատճառով, այլևս, հա, նայեմ ասեմ, ձևակերպումը հետիական չի, չեղարկել, ուժը կորցրած ճանաչել չգիտեմ ավավեր ճանաչել, առոչինչ ճանաչել, այսինքն այդ բարերի հետ որ ոչ ոք չեն գնի։ Ես փորձեցի հասկանալ, ինչի լուրջ մարդիկ, ասենք 16 թվին ասում են պետքա չեղարկել, որ ռուսը սկսելա չեղարկման գործընթաց։ Այդ փուլը ավարտվում է, բարեշում են թուրքերն ու ռուսները, այդ մարդիկ սկսում են ասել, որ չեղարկումա դավաճանա։ Ու հասկացա, որ այն ժամանակ ռուսին տես պետք էր։ Իրանք հիմնավորում էին իբր որպես կոչումով մեկը պատմա բան, ակադեմիկ, մեկը տիտղոսներով, մեկը դիվանագետ, բան օգտվելով իրանց տիտղոսների մոտ հասարակության նկատմամբ, հասարակության ունեն իրանց վստահության, գիտեք ինչ, օրինակ ես բանկա, Հիտլերը ասում է տիտղոսները Գեբելսն էլ ասում, ասում է տիտղոսները կոչումները բան ասում է, զանգվածի վրա ազդում են, էլի, ու Հիտլերը ասես օրինակ է բերում, ասում է, բերեք ասում է մի հատ հայտնի գիտնականի համաշխարհային, ենթադրենք Ում ասեմ, ասենք Արքիմեդին կամ չգիտեմ, ասենք Նյուտոնին, դե ինքը չեմ հիշում ինչ ա նշում, անուն չի նշում գիտնականը, ես ասենք լավ, հիմա ասենց ասեմ, ես էդի 88 թվին այդ օրինակը ասենց էի բերում, ասում էին նայ, ու ասում է բերեք մի հատ զինվոր, զինվորական շորերով, թե գուզ ինքը զինվոր չլի, բերեք NASA-ի առաջ ամբողջի կամ NASA-ի առաջ կանացրեք, կտեսնեք զանգվածը ոնց ա ոգևորվում այն զինվորի շորեր հակածից, որը կարող զինվոր չի, միսրիկայի մեկնա Քանթե այն հայտնի գիտնականին, երբ որ ասեք, սա ակադեմիկոս է ճիշտ նա։ Ես այդ օրինակը ստես ենց էի բերում, ասում եմ ախպեր, էլ է նայեք։ Ասենք Վիկտոր Համբարձումյանը գա 88 թվի այդ միտինգների վաղ կանի, չէ՞, կամ այտենց մեկը։ Մեկ էլ մի հատ բերեն, ասենք բեխերով չեմ ասում Անդրանիկի կամ Գևորգի ասում։ Յա բախտի նկարեն բեխերով ու պատրոն դաշով։ Մենակ նկար է, ոչ թե տես մարդ։ Բերեք Վիկտոր Համբարձումյան կողքը ժողովուրդը կողքեվորվի այդ նկարի շուրջ։ Սա ինչի համար է, դա գալիս է մեր ենթակցության մեջ, ռազմիկի բանը կերպարը ավելի հերոսական է, բայց Գեբելսն էլ դրան լրացնում է, երբ որ ինքը գրում է ամենտեղ բան, ելույթ կունենա դոկտոր Յոզեֆ Գեբելսը, հələ ինքը չէր պաշտպանել դոկտորական, այդ պաշտպանման մեջ էր, բայց գրում էր ելույթ կունենա Բեռլինի հաուլայտեր դոկտոր Յոզեֆ Գեբելսը, հետո իհարկե ճանաչում է իր դոկտորականը, էլի պաշտպանում է, ինքը ասում է, ինչի է ես այն վատ գրում, ասում է, որտեղ տիտղոսները, մեդալները, կոչումները զանգվածի վրա վստահություն են ներշնչում ու հավատացում տանում են, դա տեխնոլոգիա է, էլի Գեբելսը այդ տեխնոլոգիան օգտագործում է, հիմա ինչ եմ ուզում ասեմ, այս մարդիկ օգտագործելով իրանց տիտղոսները, մեկը ակադեմիկ է, մեկը չգիտեմ թուրքագետ է, մեկը դիվանագետ է, մեկը իրավագետ է, ժողովրդին խափելու են, խափում են, ինչի համար, Ռուսաստանի շահերը սպասարկելու համար, այն 16 թվի վրով եմ նայում ու հիմա, էլի, որտեղ այն վաղ ռուսի պես ասում են պետքա չեղարկել,
Հիմա ռուսիներ պետ չի, իրան քիփ ախպերությունը, հիմա ասում են չէ որ ուզում է չեղարկի դավաճան։ Լավ, եկեք ուրիշ հարց եք։ Ավարտեցի, իրոքը, չէ ավարտեցի, ավարտեցի հարցը։ Չէ, հենց էտի ասեցի, ասում եմ, դա նույնն է, այսքան երկար խոսացի, քան որ հիմա արորիա օրակարգային է 3+3-ը, որը ասում եմ ռուսները հիմա կասեք, բայց լավ, ձգձգում են ասենք, ինչ որ մի օր մեկը փուչիկը պայթելու է, չէ, ասեք Վիլսոնը ընդհանրենք ըստ ձեզ, ըստ ինձ 100%, բայց ըստ ձեզ ասեք, ասեք Սկի բոլոր միստերը չի, ասում թո դադանը որոշի, քաշի սխալը սխալը։ Հիմա ասեք թե ձեզ ավելի շատ ձեր հարցը 3+3 սենց եմ անցալու։ Չէ, ես էլ հարցը չեմ տվել։ Չէ, դուք ասիք 3+3, չէ, ինչ ասի, լավ ասի։ Հարցը ստամ։ Չէ, դուք ասիք 3+3-ը թողեն։ Չէ, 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 ես հարցը սեսպես եմ։ Դուք ասում եք Լենին 3+3-ը ոնց որ թե Հա, վերահաստատումնա Լենին Քեմալի։ Բայց օրնականացված կարգին տեսքի վերած ու ամբողջ ճարգերի դարձրած։ Հա, 3 Լենին Քեմալը։ Լենին Քեմալը։ Եվ գալիս է 3+3-ը։ Հա 3+3-ը առանձին գործընթաց է, որը տարվում է։ Մենք չեղարկեցինք։ Չեղարկելուց հետո ի՞նչ է լինում։ 3+3-ը տապալվում է, եթե չի տապալվում, ապա նոր Լենին Քեմալը ստացվում։ 3+3-ը ոնց է, եթե դուք Լենին Քեմալը չեղարկում, ոնց է նոր Լենին։ Հա 3+3-ով։ Չէ, մի րոպե, եւ որ 3+3-ով նոր Լենին Քեմալը դառնում է։ Ճիշտ է, կարծում եմ, տես մի բարդ չէր։ Են եզրա ասացիցս եզրա կաստելու ինչ եմ ուզում, բայց ամեն դեպքում դա մարդ է, կարողա դուք կամ լավ չկարացի բացատրել, կամ լսարանը, դուք ամեն լսարանը։ Հիմա տեսեք, եթե մենք Լենին Քեմալը չեղարկում ենք, մենք դրանով ոչ միայն այդ ապօրինություններն ենք ի հայտ բերում, որտեղ ես ոչ չեմ ասում, պարլամենտը ասի մենք չեղարկում ենք, ըստի սպասի։ Ես ասում եմ պարլամենտը պետք է մի հատ տեքստ գրի, օրենքի ուժը ունի, ասի քանի որ սենց ա եղել ուժի գործադրմամբ ի միջալուց այսօր այդ ուժի գործադրումը սաղ աշխարհում ամերիկան ժողովրդի պահամա, որ դեմ է այդ ուժի գործադրմամբ ամերիկ, քանի որ հատկապես Ուկրաինա կա, Մոլդովայի, Պրիդնեստրովի կա, Վրաստանը կա, նույնիսկ այն, որ իրանք դաժե Ղարաբաղի անկախության հարցը շատ վաղ չեն դիտարկում, իտո պնդում են, որ նոյեմբերի 9-ը օրնական չի կարա լինի, որովհետև դա ուժի պարտադրանքով է, քանի որ մարտիզյան սկզբունքների մեջ ուժի չկիրառումը ու սպառնալիքը գործում, այսինքն այդ սպառնալիքը այսօր աշխարհի ուժերների համար ակտուալ է, ու մենք երբ որ կարանք վեկալենք Լենին Քեմալը չեղարկելուց, ասենք, քանի որ երկու կողմից ագրեսիա եղել, ռուսական ու թուրքական բանակները համատեղ հարձակվել են, ասիկա տես բան եղել է 44 թվին, երբ որ արևմուտքը ընդդուց է հարձակվել Գերմանիայի վրա, սովետը ստուց, ասիկա այդ մակարդակի երկու կայսրություն հարձակվել են Հայաստանի վրա, ու ուժի պարտադրանքով ֆիզիկական ոչնչացման գենոցիդի ենթարկվելու սպառնալիքի տակ այս մարդիկ ստորագրել են այդ Լենին Քեմալը, որ գոնե ազգին փրկեն, որ հետո հետագայում շանս ունենա ազգը, եթե մեռնի, ով է հելնելու բողոքի այդ բանի Լենին Քեմալի դեմ, դրա համար ստիպված մենք էտի արել ենք, ու դա ապօրինություններ կա, այնտեղ կետեր կա, էլի լիքը, հիմա այս պահին չասեմ, ուստի մենք դատապարտում ենք դա, համարում ենք ուժը կորցրած, եւ Հայաստանի անկախանության համար ար ոչինչ այլևս, այդ եւ դիմում ենք միջազգային Հագայի դատարան, թե Մաքյանցյան խորտ, այդ գոշում իրավաբանները կիմանան, որոնպեսի դա, չգիտեմ, դենոսացիային ասեմ, չգիտեմ, ինչ են ասում, ոչմ էդի չեղարկվի, եթե մենք այդ գործընթացը սկսում ենք, միանգամից դաթարումա 3+3, այն հիմա տեսեք, հեսա կասեմ, հենց հիմա դաթարած չի 3+3-ը, սառեցված է։ Ինչի համար է սառեցված։ Առաջի հերթին պատերազմի 20 թվի պատերազմից հետո շատ արագ նախաձեռնվեց, կարծեմ դեկտեմբերի 6-ին էր, 9-ին էր, 10-ին էր Էրդողանը Բաքվում հայտարարեց այդ իրանց հաղթական շիքերթի ժամանակ, հենց հայտարարեց 3+3-ի մասին։ Այսինքն հա 10-ին, հա։ Այսինքն մի ամիս անց 3+3-ը շրջանառեց, որը միանգամից ողջ ունեց Ռուսաստանը, բան չգիտեմ, Ադրբեջան, բան եւ այլն։ Հիմա տեսեք ինչ է։ Սրանք այդ 3+3-ը հիմա սկսել են շատ արագ իրականացնել, ասեցի, որպեսի այն բաները շտկեն։ Այդ բան չկար հայ-թուրքական ուղիղ հարաբերություններ այդ Քրլիջը ու Ռուբինյանը չկար, որտեղ Ռուսաստանի նախաձեռնությամբ էլ շատ է թե Էրդողանը հայտարարեց այդ բանը։ Ու հետ չէական չի, ասենք թե Էրդողանի նախաձեռնությամբ ռուսները համաձայնվեցին, հետ չէական չի ողջ ստորությունը հերթական անգամ անում հաջորդի դեմ։ Այդ ժամանակ, քանի որ ասեցի Օստինը եկավ, Վրաստանը ասեց, որ մենք դեմ ենք այդ 3+3-ին, այսինքն Ռուսաստանը, ոմենակ ես ասեմ, մենակ Կովկասի հենականի ռազմաբազան չի, որ այդ պայմանագրով ինքը պահում է,
Կասերծովի, Դարդանելի նեղուցի, Ոսպորի նեղուցի վրա որոշակի անվտանգային խնդիրներ, որ հիմա Ուկրաինայի պատերազմում լինում, այսինքն Ամերիկան դրա համար եմ ասում, եթե ոչ մենք Կովկասից ռուսական զորք հանելու համար, այլ Սերծովը պետք է դառնա Ռուսաստանի համար անվերահսկելի ծով, ինքը որոշակի ունի այդ պայմանագրով, այս դրի չեղարկվի։ Հիմա տեսեք, դրա համար Ամերիկան դեմ է գնում, ասում է տետատետ գնացեք, հայ-թուրքական հարաբերություններ տետատետ գնացեք, ստիպված բանը, սրանք թուրքերը գնում են այդ քայլին, այսինքն քլեջ Ռուբինյան բանալում, բայց քանի որ տետատետ գնալու դեպքում ռուսը փուկալնում, այսինքն դառնում է, որ ինքը հայերի բաները, զիջումները, Ղարս, Արդահան, Սուրմալու, Նախճեվան տվել է այն ժամանակ, տեղը բան է ստացել, հիմա այդ նույնը դառնում է, տալիս է, իգել այլևս փուկ եղած, դրա համար մի քիչ առաջ ասեցի, որ Ամերիկան ասում է, այն Ռուսաստանը կրված է ընկեր թուրք, այդ տարածքը եթե ուզում ես, ես եմ այդ տարածքը քեզ տալի, բայց իմ ձեր, իմ հետ պետք է պայմանագիրը կնքես, նորովի, իմ թերադրանքի տակ, էլի նկատում ես, Հայաստանի, Վրաստանի, Ադրբեջանի կկնքես, որտեղ ռուսը գոյություն չի ունենա, ռուսներ գիտի, որ այդ դարելա բուֆտա հայերի հողերը տվել է, այս արեն, արես Սերծովը կորցնում է, Կովկասը կորցնում է, ինքը Ամերիկայի չափ ուժ չունի, բայց փորձում է տորպեդա հարել այդ հայ-թուրքական տետատետ բանակցությունները հետ վերելու համար 3 գումարած 3-ին, որտեղ ինքը շահեր ունի, որը կվերահաստատի։ Դա համար է, ասում 1000 անգամ իրար հետ հերաշով խոսել են։ Իրանք 2000 անգամ էլ կարող խոսան։ Ոչ մի առարկայական գործընթաց չի կարա։ Նորից եմ ասում, քանի դեռ, քանի որ ռուսը ուժ չունի բավարար հարկադրելու այդ 3 գումարած 3-ը, նա նույնիսկ Վրաստանի պես փոքր երկրին չի կարող այսօր հարկադրի։ Ինչի համար, որովհետև կա հետևը Ամերիկա։ Նշանակում է, Ամերիկայի սցենարին, եթե դեմ է, չի լինելու 3 գումարած 3-ը։ Բայց հեսա կասեմ, դու կասեք այդ դեպքում խես անհանգստանում Լենինի համար, հեսա կասեմ։ Դրա համար ինքը չի կարում իր ուզածը հաստատի, բայց ինքը գոնե կարողանում է տորպեդա հարի հայ-թուրքական տետատետ բանակցությունները։ Ինքը առերևույթ կատեգորիկ չի զապրետանում, որ Հայաստանի իշխանությունը չեն գալի բանակցության, կգանք մենակ 3 գումար, դες չի անում։ Բայց ասում եմ խոսացեք, թող մի տարի, 2 տարի խոսան, մինչև ժամանակ շահեին ռուսները, դիքերը կուժեղանա, կստիպի գկան 3 գումարած 3-ի, կվերահաստատեն Լենին Քեմալը արդեն օրնական ձևերով։ Կլինի Պուտին Էրդողան, բայց Լենին Քեմալի բանով։ Հա, անունը կարա 3 գումարած լինի, թե ինչ, բայց իմիջիալոց Լենին Քեմալն էլ պաշտոնապես գրած չի, Լենին Քեմալ։ Հա, ընդ է գրած է ռուս-թուրքական եղբայրության եւ բարեկամության պայմանագիր։ Հիմա էլ անունը ինչ ուզում են դնեն։ Դե ասում ենք, դասեր Պուտին Էրդողան, այո, դու շատ Լենին Քեմալ եք անում։ Ինքը մեր ժողովի մեջ դասեր Պուտին Էրդողանն Լավաճանակը պայմանագիր։ Կամ նոր Լենին Քեմալ։ Հա կամ եք ասել նոր Լենին Քեմալ։ Վերջը, հիմա ինչ եմ ուզում ասել։ Ռուսաստանը ձգքում է, փորձում է ձգձգի, որտեղ ուժը չի պատում, մտածելով ինչ որ իրավիճակում կլի բարենպաստ, որի համար ձեր առաջի հարցի նաև պատասխանեցի, եթե Վրաստանին կարող է քաշի տանի, մեկը Ամերիկային չի կարող։ Բայց թե ուժը այնքան պատիվ որ Վրաստանին քաշի տանի, ինքը ավելի փաստեր կլի ուժը բավարարա, որ ճնշումներ բանեստի 3 գումարած 3-ի կանքի։ Բայց Ամերիկան է եւ Հայաստանի վրա։ Դե Հայաստանին խնդիր չունի, Ռուսաստանը Հայաստանի հետ խնդիր չունի։ Նիկոլը չի ասես դեմը։ Այդ Ամերիկան է Թուրքիային ասել չգնաս։ Դրա համար էլ Թուրքիերը հայտարարեցին ասին, «Քի մենակ Մոսկվա հանդիպել»։ Դա առաջին հանդիպումը Մոսկվա եղավ, Ամերիկան հայտարարեց, որ էսի չկանում։ Գնացեք տետատետ Չաուշյովուն, հոր ասին, մենք կարանք Վիեննա, ուրիշ տեղ եթանք Երևան, Ստամբուլ եթանք։ Այսինքն Մոսկվան փուկ են անում։ Հիմա Ամերիկան էլ ուժը պատում է, ինքը չի թողում 3 գումարած 3-ը։ Բայց ինքն էլ ժամանակը տվել Թուրքին, ասում է տետատետ հայերի հետ կանես, Ղարս, Արդահանը, Սուրմալուն ու Նախճեվանը կմնա քեզ։ Ղարաբաղի վրա էլ կունենաս լիազորություններ, էլի դե անուղակի մոմենտ կա Ղարաբաղի։ Եթե չի կարանալու անի տետատետ վերելու են 3 գումարած 3, M1-ը Ամերիկան չի թողելու, մենք ստեղ մի խնդիր կա։ Եթե անում են հայերը նախաձեռնող չեն, նոր մի քիչ առաջ ասեցի, հայերը ձեռնունայն են մնալու տաշտակի առաջ, եթե տետատետը կնքեն, ռուսը փուկ կլինի։ Եթե ռուսը կնքի 3 գումարած, հայերը միանշանակ ոնց 100 տարի ա եղել, տենց էլ հիմա ա եղել։ Որ տարբերակն է, այս երկուսը եթե վնասեն, որ տարբերակն է Հայաստանի համար։ Չի հասկացա։ Դուք ասում եք, նայեք, մենք դիտարկեցինք հայ-թուրքական հարաբերությունների նորմալացում արևմուտքի սցենարով։ Հա,
Նախաձեռնություն։ Իսկ նախաձեռնություն հեսա կամ ձերերն ահա։ Իսկ մեր նախաձեռնություն ունենալը մենք այս հայ-թուրքական հարաբերություններում դա ամերիկան է պահանջել, չէ՞։ Այո։ Որպեսի 3 գումարած 3 առանձնացնի։ Ինչ է ստանում կամ կորցնում հա։ Չէ, չէ, նայեք։ Նախաձեռնությունը մերը չի եղել, այսինքն հայկական կողմը չի ասել, մենք դեմ ենք 3 գումարած 3-ին, ուզում ենք տետատետ անենք։ Դա ամերիկան է ասել, որ մենք դեմ ենք 3-ին, դուք գնացեք տետատետ արեք։ Թուրքերնելով նրա դաշնակից, նրանց ենթակառուցը, ստիպված 3 գումարած 3-ը չչեղարկելով սարեցվելա։ Առանձին Ամերիկա ուզած անում է։ Ռուսիները ասելով դելը տենան ոնց կլի, բանման 3 գումարած 3-ը չի չեղարկի։ Հիմա դրանից ինչ են շահում, ինչ են կորցնում։ Ասացի, ասում եմ, որ եթե մենք նախաձեռնություն հանդես բերենք, ասելով որ Թուրքիայի հետ առանձին դեր չի կանում, բայց նա դեսը, ասում եմ նախաձեռնություն հանդես բերենք։ Մենք շանս ունենք որևէ բան շահելու կամ չշահելու։ Իսկ այդ նախաձեռնություն հանդես բերելու դրսևորումը ո՞րն է։ Լենին Քեմալը մցնել պարլամենտում չեղարկել։ Եթե մենք դա անում ենք, դառնում է, որ հայ-թուրքական բանակցություններում 3-3-ում մենք ոչ միայն ակտիվ ենք, այլ նախաձեռնող ենք ու թելադրող, օրակարգ թելադրող։ Սա է, որ Լենին, որ ռուսին պետք չի, որ իր ագենտների միջոցով հա ուզում է տորմուզ անի Լենին Քեմալը։ Կապ չունի կոմունիստներով, թե վիլսոնիաներով, թե ինչով, այդ մարդը ամեն գնով ուզում է, ու ես ձեզ ասեմ, սա երկար ռուսը չի կարա ձգի։ Ամերիկան մեկը կրելու է իր ուզած անել տա, բայց մի հատ պրոբլեմ կա։ Ինքը ասացի Թուրքիային թույլ է տվել, ասել ախպեր, քեզ մի տարի կամ երկու տարի, ես չգիտեմ, ժամանակ, կարաս Ղարսը, Արդահանը, Սուրմալուն ու Նախճևանը օրինական դաշտ բերես, խնդիր չկա, դու իմ դաշնակիցն ես, քոննա։ Բայց եթե չկարողանաս, ասենք փորձես դա անել ռուսի հետ, ես տորպեդա հարելու եմ, դու տուժելու ես ուրեմն։ Եթե դու չկարողանաս հայրին բերես, հայրը բարձրացնեն այդ հարցը, այդ վաղ դնելու եմ օրակարգ, ու կորոշեմ քեզի տամ հողերը, թե հայրին, բայց եթե ինչ էլ լինի, հայրին մի բան պետք է տամ։ Հիմա ես ասում եմ, այդ ձեր ասած հարցը, ինչ ենք շահում, ինչ ենք կորցնում, ասում եմ 3-3-ով մնում ենք Լենին Քեմալը միշտ կորցրած, եթե տետատետա, բայց Թուրքիայի կամ Ամերիկայի նախաձեռնությամբ էլի կորցրած, որտեղ նրանք էլ են պնդում նույն սահմանները, ինչ որ 3-3-ը վերահաստատել, բայց առանց ռուսի։ Իսկ եթե մենք ենք փորձում բանակցային նախաձեռնությամբ հանդես գալ, իսկ բանակցային նախաձեռնությունը ասես պարտերը չի գնան, քլճին ասեք պահանջում են Վիլսոնի հողերը, ու չգիտեմ Ղարսը։ Չէ, մենք մեր երկրում, մենք որպես Հայաստանի հարցում, մեր պարլամենտում ասում ենք տեղի ունեցել 100 տարի առաջ ես բան։ Մենք ցես բանը դատապարտում ենք եւ գնում ենք միջազգային դատարան, որ այդ Ռուբինյանը թա քլճի տենա, քլճի ինչ ասելու։ Ասելու ախպեր, այդ մեր դեմ ես անում, ասելու այս ձեր դեմ չեմ եք ուտել, դեք կարող եք հուսնելա։ Դու ի՞նչ գիտես, ամերիկանը պետք է ասի ռուսի ստեյս լարելում, իմիջիալս խեմ ասում ամերիկան մեզ կարող է դորյատա, մեր սեփական շահերը պաշտպանի մի քիչ, որտեղ ամերիկան պնդեց չէ, միևնույն է, դա չեղարկվելու է Հայաստանի հետ միասին, թե առանց Հայաստանի դա չեղարկվելու է ռուսի ենթալու է։ Հիմա ցանկալի է Հայաստանը դրա նախաձեռնողը լինի, որ գնացի ախպեր, ես հայ ժողովրդի լիքը մասը ռուսամետա, ես բա դրանց համոզել եմ, դրանց դեմ եմ դուս եկել, գոնե մի հող տամ, մի կտոր տվեք, որ ես կարողամ վերաները փակեմ ռուսամետների հետ 5-րդ, ասեմ ախպեր, մի բան ստացանք, ռուսինան մնար չեք ստանա։ Էսա Լենին Քեմալի պահը։ Իսկ հիմա չգիտեմ շուտ պետք է ավարտենք, ոնց որ մի 10 րոպե ունենք։ Հա, էս իմ ամբողջ կռիվը, որ չհոգնեք։ Հա, չէ, բան չի, էս իմ ամբողջ կռիվը Լենին Քեմալի վրով էր։ Հիմա ստիպված գամ Վիլսոնին, որտեղ երբ որ ես ասում եմ, երբ որ խոսում եմ ընդհանուր, նախ ձգտել եմ խուսափեմ երկար ժամանակ Վիլսոնից, բայց եղել է Վիլսոնի մասին խոսելու, Վիլսոն Սևեր ձգտել եմ խուսափել, որտեղ ես այդտեղ ակտուալ չեմ համարում, մանավանդ որ այդպես թեմա չկա այսօր համաշխարհային օրակարգում։ Ես դրա համար ասեմ, ձգտել եմ խուսափել կարևորելով Լենին Քեմալը, բայց եղել են մարդիկ, որ Վիլսոնը հանը հակադրել են Քեմալին, ու հակադրել են ոչ թե դրա համար, որ հենց այսօր վաջատ կա Վիլսոնի հարցերով զբաղվելու,
միջազգային ազգում։ Այլ միայն նրա համար, որ հանրային տրամադրությունը չձևավորեն Լենին Քեմալը հարցը չեղարկելու համար, էլի որ հասնում Լենին Քեմալը, նկատում եմ հարցը, որտեղ մենք չենք կարող Մոսկվայի պայմանագիրը չեղարկենք, այդ երրորդ թողնել, մենք կարող ենք բողոք հայտնել, մենք մեր մասով հարցից դուրս գանք պայմանագրից դատապարտելով ոչ միայն հարցը, այլև Մոսկվայի երրորդ կողմերի ու մտնել միջազգային դատարան երրորդ կողմերի դեմ։ Սա ինչի համար եմ ասում։ Հա, այսօր էդի օրակարգայինն է, ու երկու կոնկրետ երկու ձևի գործում է 3 գումարած 3, դա Լենին Քեմալը եւ տետապետ։ Այդ բոլորը նրա մեջ է մտնում։ Ոչ մեկը այդ բանակցային process-ը չի մտնում Սեմրի կամ Վիլսոնի սցենարի մեջ, որ ասենք էդի օրակարգայինն է նեղ գնանք։ Բայց ես նորից կրկնում եմ, կարա 3 տարի հետո, 7 տարի հետո, 100 տարի անցելա, չի գործել առ այսօր դա։ Բայց Լենին Քեմալը առ այսօր գործում է։ Ու Էդոգանը պահանջում են, ասում են, գործող սահմանները ճանաչեք։ Միջազգային, օրինակ, հայ-թուրքական արձանագրություն գրած է, կողմերը պարտավորվում են գործող սահմանները ճանաչել, իսկ հետո կողմերը պարտավոր են միջազգային պայմանագրերը ճանաչել ու հարգել։ Բայց կա երկու հատ պայմանագիր, հարցը բանն է։ Ես մի օր Լևոն Տեր-Պետրոսյանին ասացի, պարոն նախագահ, դուք հարցի պայմանագիրը ճանաչել եք։ Ասեց, շատ, ուղղակի օրեն չեմ ճանաչել։ Բայց ես ճանաչել եմ, ասեցի, չհասկացա ո՞ն։ Ասես, երբ որ մենք անկախություն էինք հայտարարում, ասում եմ, ես հայտարարեցի որպես պետության ղեկավար, որ Հայաստանը, որպես Սովետական Հայաստանի իրավահաջորդ, ինքը ճանաչում է այն բոլոր պարտավորությունները, պայմանագրերը միջազգային, որ կնքվել է, որը կնքվել է Սովետական Հայաստանի կողմից։ Ասեց, ուղղակի ղարս բառը չկա, բայց քանի որ միակ պայմանագիրը միջազգային, դա ղարսի պայմանագիրն է, դառնում է, որ անուղղակիորեն ես ճանաչել եմ։ Ինքը չի ասեց, է լավ է մարե կամ վատ է մարե, ասես սենց է եղելությունը։ Հիմա սա ինչի համար եմ ասում, դրա համար Էրդողանը պնդում են, ասում են բոլոր բանակ տետատետի մեջ, ոչ մեն ասելու են սահմանները ճանաչեք, որտեղ վաղը կարող է հայերը շանս ունենան, ասեն ինքը սպառնում էր այդ հանդիպումների ժամանակ, ասում էր Ալիևը գկա մինչև Երևան, խոսքի էլի, օրինակ եմ ասում, որպեսի չլի սպառնալիքի տակ, իրանք պետք է ասեն ճանաչեք միջազգային պայմանագրերը, էդի հո կարաս չճանաչես, ինչքան է սպառնան։ Հասկանում եք, իրանք պետք է դնեն իրավական նորմերը։ Այս առումով եմ ասում, որ այսօր Լենին Քեմալը, ովքեր կոչ են անում չթալ դատապարտելու, չեղարկման, բողոքարկման, իրանք են ԿԳԲ-ի ռուսական ԿԳԲ-ի շահերը սպասարկում։ Հիմա այս իրավիճակում հակադրությունը ինձնից անկախ, այսինքն գիտեք ինչ, հա, ԿԳԲ-ն գիտեք ինձից ինչ ակնկալում։ Ասում եմ, լսի, քեզ խենք Սովետի վաղ դատում, որ դու Լենին Քեմալից էիր խոսում, հիմա որ քեզ չենք կարա դատենք, թող քեզ չթվա, որ քո բերանը փակելու մեթոդ չունենք, քո դաշտ կմցնենք մեր ագենտներին, որոնք ուժեղ ուրա հայրենասիրական կխոսան հակառուսական դիրքերից, ու քեզ կմեղադրեն ամենավերջի ստոր խոսքերով, որ դու գերադասես չխոսաս, քան այդ լուտանքները ուտես մեր ագենտների կողմից։ Այս այ ամբողջ խնդիրը, որտեղ ասում եմ, ԿԳԲ-ն ինքը խոմ չի հաշվելու, ասի դե լավ, Սովետում հեշտ էր, պատժում էին մեզ վտանգավոր պայմանագիրը, այսօր որ չեն կարող դադենք, ուրեմն լավ, էլ ինչ ուզում են անեն։ Չէ, մեթոդոլոգիան, տեխնոլոգիաները փոխվում, այլ մեթոդներով են իրանք փորձում լրացնել Լենին Քեմալի դեմ հանդես եկողը։ Հիմա դա Վիլսոնի մեջ շատ կարևոր դրվագներ կա։ Ուրեմն միայն մի հարց տամ, հետո Վիլսոնին կանդրադառնանք, շարունակենք Վիլսոնը։ Իշխանությունը չէ պետք է այդ հարցը մտցնել, թե գուզ ասեն։ Չէ, իշխանությունը կա, չէ, կներեք, իշխանությունը։ Իշխանությունը չէ պետք է չեղարկել։ Չէ, չեմ այդ հարցը բարձրացնել։ Միրոք հասկացել եմ հարցը։ Միրոք հասկացել եմ հարցը, իշխանությունները։ Ինչ պետք է լինի։ Միրոք լսեք, հասկացել եմ։ Հա, լավ, ասեք։ Ինչ պետք է լինի, որպեսզի Հայաստանի իշխանությունները այդ հարցը բարձրացնեն, տանելով դեպի չեղարկում։ Հայտ եմ ասում, Հայաստանի իշխանությունները ոչ միայն սովետական 70 տարում, այլ այս հետ սովետական 30 տարում, լինելով ԿԳԲ-ի կողմից դրված, ռուսական իմպերիայի կողմից դրված, դա անհնար է բարձրացնել։ Դրա համար, երբ որ եկավ մի փուլ պատերազմից հետո 20 թվականին, քանի որ ես մինչև էլ էի այդ տիպի բաներ ասել, եւ Էրդողան Պուտին հարաբերությունների սպասվող պատերազմի, Նիկոլի Դավաճանական ռուսական դրածո լինելու, եկավ մի փուլ, ասում եմ, ես այդ պատերա նոեմբերինից հետո ես տեսա, ինձ որոշը ցույց են տալի, որոշը ասում են, որ իմ ելույթներից տարբեր հատվածներ, ասենք, օրինակ ինձ ցույց տվեցին 2,800,000 դիտում, 2, ասենք Հայաստանում կարող 2 միլիոն մարդ կա, ես չգիտեմ, 2,800,000 դիտում, ասեցին մի 1.5 միլիոն էլ, ես իմ ուրիշ սայթերով սես կա, տարբեր սայթեր էլի, ինձ մի քանի սայթ դրին գումարեցին, իրար այդ կամ դիտում ա եղել, այսինքն այդ ժամանակ
Նենց էլ որ ոնց որ շուտի մեջ ինչ որ իմ խոսքի նկատմամբ առաջացավ հետաքրություն ու ես մտածում էի որ այդ իրավիճակում եթե ժողովրդից հավատում ա վստահում ա ես կոչ կանեմ միտիններ ժողովրդը դուրս գա փողոց ու ժողովրդական զանգվածների միջոցով ճնշեմ իշխանությունները հիմա որ դուք ասեք ինչ պետք է լինի ես ինչ գիտեմ ինչ պետք է լինի հիմա ինչ պետք է անենք չէ չէ ես ասեմ ես ինչ գիտեմ հիմա Մարտի 1-ին հենա փողոց ճնշեն, տվին սպանին ջարդին գնացին դու բան չելով։ Այդ 18-ին հենա փողոց ճնշեն, այն Սերժ գնաց։ Հիմա ես չեմ կարա մատիցս հոտ քաշեմ ասեմ որ մի 50,000 մարդ կամ 20,000 մարդ դուս գալ փողոց դենի քեմալի չեղարկման պահանջով, պետք է տային սպանեին 10 հոգու մենք է գնայինք տուն։ Նախ ես տուն գնացող չեմ, եթե կամ բանդկետայի կամ մեռած, բայց ես նաև չեմ իմանում իրենք անպայման Սերժի պես պահանջը կկատարեին թե չէ։ Հիմա եթե որ դուք ասում եք ինչ պետք է լինի որ իշխանություն անի, չէ, նախ ես հարցնում եմ, չէ՞ որ իշխանությունը պետք է հարցված։ Ես օրինակ ասենք մի 15 հոգով գնացել եմ փեդոքարով, չէ՞։ Բանի ակցիայի ուրիշ բանը։ Համես ուզեմ ասեմ, ես երես 10-20 հոգով զենքով չեմ մտի պարլամենտ։ Ոնց որ նայի դրան։ Ես չեմ ողերաձում որ չեկամ։ Ես ասում եմ իշխանությունը չէ պետք է այդ հարցը անի։ Ինչ պետք է։ Բայց բոլորը հարցել են իշխանությունը պետք է անի։ Այո, չէ, իրոք հիմա Ղարաբաղի իշխանությունը գնա դա անի։ Գիտեք, հիմա ես Հայաստան ընդդիմությունը որ հելեմ է փողոց ցույցերի։ 20,000-ից 40,000 մարդ ա ունեցել։ Ինքը մտածել է դրանով կտապալի, չէ՞ Նիկոլի։ Հետո գկա նոյեմբերին է փոխի կամ ինչ որ կետեր փոխի։ Չէ, իրանք տենց էին ասում։ Ասում են Նիկոլը դա կապիտուլյան դա պետք է իրան տապալենք, գանք նոյեմբերին ամբողջությամբ չեն կարա փոխենք, բայց որոշ մաներ բաներ փոխենք։ Բայց չկարողացան։ Հիմա ու իրանք չեն նստելու ասեն, քանի որ չենք կարա։ Ուրեմն ոչի բան չանենք։ Ես այդ ժամանակ 20-ին մտածում էի, որ գուցե այս անգամ հնարավոր լինի, էլի, որտեղ ես միշտ փոքրականակ կողմնակիցներ եմ ունեցել, ասենք այդպես պայքարի մեջ, որտեղ ինձ շատ բախտ համարել են ագրեսիվ, արկածախնդիր բան, բայց որ ժողովրդի այդ բանը իմ նկատմամբ վստահություն էր առաջացել։ Ես ասի լավ է, ես մանավանդ կան այլ ուժեր, որելի Ռուսաստանի դեմ են հանդես գալի, ասի կոնսոլիդացիա երևի կլինի ու ժողովրդական ճնշմամբ կփորձենք այդ Լենին Քեմալը չեղարկել։ Մանավանդ շատ ջղայնացած էի, որ էդ էլ դուս եկավ կանխատեսումս իմ այդ մասին խոսալուց 4 օր հետո Էրդողանը հայտարարեց 3 գումարած 3-ը Բաքվում։ Ու հույս կար։ Բայց ես իհարկե մտածում էի, որ ԿԳԲ-ն արագ-արագ կփորձի չեզոքացնի, փոշիացնի եւ իմ նկատմամբ վստահությունը եւ ուժերը փոշիացված, բեկորացված սարքի, որ հասարակությունը մի կենտրոնական ուժի տեղ չտեսնի, որը կետա Լենին Քեմալը չեղարկելու։ Իրանք էդի դա արեցին, ու էդ իրա դրաမှာ ես իմ խի միտիններ չեմ անում։ Ասեմ, ովը որ անում է, ավելի լավ է թեթանն դե, խի ընտրություններին չմասնակցեցի։ Կուսակցությունը գրանցվեց, այլ ես կապ չունեմ կուսակցության հետ, բայց միտք եմ ասում այդ շատ դաշինքը։ Բայց ես դեմ եմ իրաց մասնակցել։ Ասում են մեկը, ցեները փոշի աստելու է ԿԳԲ-ն։ Վաղդել մեզ մեղադրելուն ասում ես ինչ է չմիացած, ցենց է, լավ, բա որ ազդի հայնասեր եք, էգոիստ չեք դուք, հա, ասեցի ավելի լավ դուք մի մասնակցեք։ Այն նրանք իրար միացել են, հետո պարակտո իրար ինչ հիմա հայհոյում են։ Ինչ 20-ին հարցրին ասին դուք այդ դաշտի քիչ եք միանում։ Ասի ես 88-ից ոչ մեկին չեմ միացել ու քանի որ շարժման հենց ակունկտերում եղած մարդ եմ, սաղին տեսել եմ, իրար հետ գնում միանում են, հետո ամենավերջի շանլապի իրար վրա են թափում։ Ասի ախպեր ավելի լավ է հերո լենք, որ վաղը մեզ չմեղադրեն։ Ումը եթե տենանք լավ նախաձեռնություն ա, իրանց կաջակցենք։ Ես ազգային ժողովին կոչ եմ արել ընտրեն նախ եւ առաջ Ժիրար Սեփիլյան, Արամ Սարգսյան այդ հակառուսական թևին։ Հայրիկյան Բայց ասել եմ դրանց ընտրեք, չեք ուզում, գնացեք Լևոն Քոչարյան, Սերժ ընտրեք, Նիկոլը Կապտուլյանտա։ Այսինքն այնպես չի, որ ես որևէ մեկը կտեսնեք քաղաքական դաշտում, մի հատ դրական խոս չի ասի, գնացեք Շանթին լսեք, բացի Ժիրար Սեփիլյանից մի անգամ ասել է։ Բայց ուզեմ ասեմ, ես չունեմ որևէ քաղաքական ուժերի հետ կիսելու բան, բայց ով ես ունեմ կյանքի փորձ, որ ԿԳԲ-ն տեսնում է չի կարող դաշտը չեզոքացնի, առաջվա հալածանքները այլևս չեն աշխատում, ինքը ներդնում է իր գործակալներին, դա ընդունված բան է։ Ասենք Իտալիան Կրասնի բրիգադարները եղել են ռուսամետ, ցերուն իրագետներին դրել են որպես ավելի յարի կոմունիստներ, հանդես եկել, բայց տարեվարի է տվել շարժումը։ Ստեղ էլ կատեց։ Հիմա ուզեմ ասեմ, որ դուք ասում եք, ոնց կլի իշխանությունը ընդունի թե չէ, բոլորը ընդունված ձևերով այդպես վախտ է դիմում միտինգ են անում, եթե բավարար զանգվածները ճնշում են բանստում, ստիպում են ընդունել են տալի։ Հիմա ոնց Նիկոլը համարեց, որ ճիշտ է, դա ԿԳԲ-ն էլ սարքե, բայց արելույթ ու այդ 100,000 մարդը փողոցում էր, որի արդյունքում իբր Սերժի հրաժարական տվեց։ Հա 18-ի վը։ Բա որ, բայց 2008-ին էլ այդ կան մարդ փողոցում էր տվին սպանին։ Հիմա ես չեմ կարա ինչ ա, ես միշտ էլ յուրաքանչյուրը մտածում որ գուցե լավ կլինի։ Գուցե պատգամավորները կհասկանան որ Լենին Քեմալը պետքա չեղարկել, որ գոնե
Այդ տետատետում էլ մենք տակ չտանք։ Երեք գումարած երեքում էլ տակ չտանք։ Որտեվ եթե մենք դա չեղարկում ենք, ասում եմ, մենք չենք ելում հոխորտում Թուրքի վրա, քլջի վրա։ Չենք ելում Էրդողանին կպնում։ Ասում եք ախպեր, մեր դեմ ես պայմանագիրը, ընկեր Ամերիկա, տես որ ես իրան չեմ տապալում, ընդհակառակը ես դա չեղարկում եմ, որ նոր արժանապատիվ բանակցությունները շարունակեն։ Այսինքն դա ներկայացնելու խնդիր է, եթե մենք ունենք կոզեր։ Ընդհանրապես իմ ասածը սա է, բայց այդ ուժերը, որոնք վերցնում են Սևերն ու Վիլսոնը, խնդրում եմ թույլ տաք մի քանի րոպե, ասեմ, քանի որ ամսի 12-ին ինչքան լսեցի Տիգրան Հարությունյանը ստեղ հայտարարեց իր եթերում, որ 12-ին կոնֆերանս է լինելու այդ բոլոր հարցերով։ Ես ոչ կգնամ այնտեղ, ոչ էլ ինձ կգրավիրեմ, ոչ բան։ Այդ չի էական։ Իհարկե կձգտեմ նայեմ, եթե լինի։ Ուզում եմ ասեմ, որ ես իմ հարցադրումները որ ասեմ, որպեսի նորից ինչ-որ մեկը, ինչ-որ մի գործակալ Իրան չվերագրի ու ավել պակաս դուրս տա իմ հարցերին։ Դիմում եմ այտեի ովքեր հավաքվելու են, չգիտեմ քանի հոգին ովքեր են։ Որտեղ ուզեմ ասեմ, որևէ անձի նկատի չունեմ ես, որ մի բան խոսում եմ։ Այդ իրանք են KGB-ի ցուցումը վեկալում իրանց վրա ցեղ շպրտելու համար։ Հիմա ես բան եմ ասում, հիմնական Սևերի խնդիրը ու Վիլսոնի խնդիրը, մի քանի կետով ես կարամ կարճ ասեմ, դրա պատասխանները թող իրան կամ տան, կամ եթե միամիտ ես չեմ բացառում, որ կան մարդիկ, որոնք չեն նկատել դա։ Բայց ես նաև վստահորեն պնդում եմ, որ կան մարդիկ, որոնք KGB-ի գործակալ են ու հատուկ Վիլսոնը ծածանում են, տարփոգում են ընդդեմ Լենին Քեմալի ջրելու։ Ասեցի, ինչպես ասի, այդ մասին 16 թվի փետրվարի 14-ին 5 ինչ-որ ալիքում Արա Պապյանը ասեց, որ սա ռուստերին ձեռնտու է, որ Վիլսոնը անենք, հա։ Ձեր կետերը, որ ուզում եք այդ քննարկումը ժամանակ։ Հիմա տեսեք, բոլորը անխտիր, բոլորը չէ, մեծամասնությունը պատմաբանների բանի, ոչ միայն սովետի ժամանակվանից, դա հասկանալի էր։ Այլև հիմա էլ ընդունում են, որ Սևերի պայմանագիրը անվավեր է։ Դա նշանակում է, դրա հետ կապված, այդ թղթի հետ, պայմանագրի հետ կապված որևէ գործողություն իրավական չեք կարող անեք։ Ես անվավերը սա եմ, ես տենց գիտեմ հայերենը։ Ճիշտ է, ես շինարական բանցերի մա։ Լավ, հարցերը, կետերը։ Իմ փորձը բանասերը եղել, մամասերը։ Կետերը, որոնք ուզում եք դուք, որ ես։ Հիմա չէ, ինձ իրար հասկանում ենք, ես հուսով եմ լսարանը կհասկանա, չէ, անվավերը ինչա նշանակում։ Հիմա այդ անվավերը նշանակում կամ Վիլսոնի իրավարար վճռին։ Ուրեմն, հա, թեման գնում ասես, որ ենթադրենք Սևերը անվավերա, բայց դա Վիլսոնի իրավարար վճռի հետ կապ չունի։ Ես առիթ ունեցել եմ ասեմ, որ 89-րդ հոդվածով կապ ունի, ընդ է գրած է, որ այդ գերագույն մարմինը նկատի ունեն Անգլիա, Ֆրանսիա, Իտալիա։ Նրանք համարել են անվավեր, ճանաչվել է անվավեր։ Չէ, գիտեք ինչա, պայմանագրի վերջում գրած է, պայմանագիրը ուժի մեջ կմտնի, մասնավորապես Անգլիայի, Ֆրանսիայի, Իտալիայի, Ճապոնիա և Թուրքիայի կողմից վավերացնելուց հետո։ Ու չի վավերացվել։ Գրած է պայմանագիրը ոչ թե կլի վավեր, պայմանագիրին կնայցնես վավերա որպես պայմանագիր, ասում է պայմանագիրը ուժի մեջ կմտնի Անգլիայի, Ֆրանսիայի, Իտալիայի, Ճապոնիայի եւ Թուրքիայի կողմից։ Պարզ է, դա առաջի կետն է, որի վրա վավերացնելուց հետո, քանի որ իրավաբանը ասում չի, ասիկա ուժի մեջ չի մտնի, քանի որ չի վավերացնի։ Հիմա ասեմ, ու հիմա գանք բանի, երբեմն որտեվ մարդիկ ովքեր այդ տեսակետը պաշտպանում են, երբ որ չեն կարող պնդեն, որ Սևերը վավերա, վրցելում ասում են Սևրից բացի գոյցունի Վիլսոնի իրավարար վճիր։ Ես բազմիցս ասել եմ, որ այդ իրավարար վճիրը ինքը սուվերեն որոշում չի, ինքը ածանցյալ է, հավելված է։ Այս վերջերս ես Ազատություն ռադիոկանով լսեցի, Տաթևիկ Լազարյանը հաղորդում էր պատրաստ է, ու երբ որ խոսած, ասեց Սևրի պայմանագիրը, որ անվավեր մնաց բան, ասեց եւ Սևրի պայմանագրից ածանցվող Վիլսոնի իրավարար վճիրը։ Ես ասում եի հավելված, գուցե բարերի իմաստով ասենք ածանցվողը ավելի ճիշտ է, ես չգիտեմ։ Ես հավելված եմ ասում, որովհետև սահմանների սահմանագծում սահմանազատումը, օրինակ Հարսում էլ կա, Բանում էլ կա, Բաթումի պայմանագրում էլ, այնտեղ գրած է հավելված 4-րդ կից քարտեզը, խոսքի հավելված 4-րդ։ Այսինքն այնտեղ ու պետք է բացես այդ հավելվածը քարտեզի տենաս, որ այդ բանը հավելված է այդ հոդվածի 4-րդ պայմանագրի Նախճեվանի մասով գրած է 4-րդ կետը ենթադրենք, այնտեղ գրած է կից քարտեզը հավելված 6-րդ։ Եթե 4-րդը հանում ես, այն քարտեզը կորում է։ Հիմա ես ասում եի, որ Վիլսոնի իրավարար վճիրը սուվերեն ավտոնոմ որոշում չի, քանի որ սենց է գրած Սևերի պայմանագրում 89-րդ հոդվածի մասով։ Գրածա, որ այս կողմերը ոչ են փոխադարձ ճանաչում են իրար, կամ 88-ին են անկախությունը ճանաչում, փոխադարձ
ճանաչում են գերագույն մարմինը, գերագույն մարմինը նկատում են Անգլիա, Ֆրանսիա, Իտալիա, Ճապոնիաները, կար կամ չկար, նայես որ հարցերում։ Գերագույն մարմինը Հայաստանի ու Թուրքիայի հետ համաձայնա, որ բանը վիլայթ, բանը Վանի, Բիտլիսի, Էրզրումի եւ Տրապիզոնի վիլայթները վիլայթների սահմանների հարցը Հայաստանին պատկանող այդ 4 վիլայթների սահմանների հարցը համաձայն են Թուրքիան ու Հայաստանը, որ որոշի բանը Ամերիկայի նախագահը, Վիլսոն գրած չի, Ամերիկայի նախագահը, ու իրանք պատրաստ են դա ընդունել։ Հիմա ես ձեզ ասեմ, մի փոքր շեղում անելով, էլի արբիտրաժային որոշումները 3 հատ գործ ունի, առնվազն ես գոնե 3 հատը գիտեմ։ Առաջինը Վիլսոն իրավարար վճիռն է, որը Բեկման ենթակա չի եւ այլ անժամկետաբան։ 2 հատ գործ ունի 38 թվին տեղի ունեցած եւ 39 թվին տեղի ունեցած իրավարար վճիռ, կոչվում է Վեննայի 2 իրավարար վճիռներ, արբիտրաժային որոշումներ, որը կարող են մարդիկ խփեն ինտերնետ որևէ տեղ ցանկացած բացեն նայեն։ Ուրեմն 38 թվի արբիտրաժային որոշումը իրականացրել են, ուրեմն երը տեսենց ասեմ, սա շատ կարևոր է, որ Վիլսոնի վրա էլ է, էլի նույնը գործել, որտեղ մեթոդոլոգիան է նույնը։ Ուրեմն 38 թվի Մյունխենյան պակտ գոյություն ունի, որ բանը Անգլիան, Ֆրանսիան, Իտալիան, Գերմանիան հավաքվում են Մյունխենում ու որպեսի պատերազմը կանխեն, Հիտլերի պահանջները բավարարում են։ Այդ պահանջներից ամենագլխավորներից մեկը, որ Հիտլերը սուդետական մարզը, Չեխոսլովակիայի տիրապետության տակ եղած սուդետական մարզը, գերմանացիներով բնակեցված, պետքա վերցնի իրան։ Անգլիան ու բանը, Ֆրանսիան ասում են, մենք պատերազմ չենք սկսի, չենք պաշտպանի Չեխոսլովակիային, այդ եթե քեզ լինի, որը տենց էլ լինում է, սեպտեմբերի 29-ի լույս 30-ի գիշերն են կնքում։ Այդտեղ մի քանի կետեր կա, ու այդ կետերի մեջ ցես բան կա։ Հա, Հունգարիան, Պոլշան են դիմում այդ քարյակի հանդիպմանը, ու ասում են, որ Հունգարիան ասում է, ես Սլովակիայից, այսինքն Չեխոսլովակիայի, Սլովակիայից, մյուս մասի հանրապետությունից, ու տարածք ունեմ։ Պոլշան էլ է Չեխոսլովակիայից տարածք ուզում։ Այս բանը Հիտլերենք, այդ 4 քարյակը, Չեմբերլենը, ընդ էդ Դալյաձիեներ, Հիտլերն ու Մուսոլինին, որոշում են, որ Հունգարիայի, Չեխոսլովակիայի հարցերը հանձնել իրար մեջ բանակցություններով երկկողմանի, երամսյա ժամկետում, Լեհաստանն էլ էս մի բան են անում, երամսյա ժամկետում իրար հետ բանակցություններով որոշեն ու փոխհամաձայնության գան։ Եթե չկարողանան փոխհամաձայնության գան, այդ ժամանակ իրանք դիմեն իրավարար վճռով 4-ին։ Իմիջալուց նաև շատ սևրի կողմնակիցները նշում են, այսօր էլ ասենք շատերը ում հետ խոսում ենք, նշում են, ասում են, որ ասում են Հայաստանի, Վրաստանի, Ադրբեջանի սահմանը, այդ որ ասում են փետրվարի 24-ի որոշումը 20 թվի, ասում են իրար հետ թողում ստեղծեն, ձևավորեն, եթե չկարողանան, այդ հարցով կզբաղվի ազգերի լիգան։ Դա արբիտրաժային մոտեցումների մասն եմ ասում։ Հիմա այս Անգլիան, Ֆրանսիան, Իտալիան, Գերմանիան ասում են, որ Հունգարիան ու Չեխոսլովակիան իրար հետ թող երամսյա ժամանակ ենք տալիս, այդ տարածքային վեճը երկկողմանի բանակցություններով որոշեն։ Եթե չկարողանան հայտարարի գալ, իրականում դիմեն մեզ որպես արբիտր։ Սրանք հոկտեմբերի 8-ից սկսում են բանակցությունները, սեպտեմբերի 30-ին է կնքվում, 8 օր հետո Հունգարիան ու Չեխոսլովակիան սկսում են բանակցությունները, այդ որ Չեխոսլովակիայից անցնի Հունգարիայի 10,000 թե ինչքան տարածք։ Վիճը մենենի ասում է, ես կտամ, ես չեմ տա, ինի ասում է, չեն էլ պետի տաս, բան ոչ եմ, չի ստացվում, 13-ին տապալվում, հետո միատ էլ են փորձանում, ու զուգահեռ ամեն մեկը Հիտլերի հետ է խոսում, Մուսոլինի հետ է խոսում, հա, իրանք գալիս է 10-ից 16-ի, 17-ի կոմերը, Հունգարիան ասում է, արի դիմենք արբիտրաժ, դե արբիտրաժի պայմանը սենց է, եթե կողմերը ասում են ինչ որոշի, մենք համար պարտադիր է, եթե չհամաձայնվեն, որ ինչ որոշի, արբիտրաժ չի կայանա, այն մարդն էլ չի վերցնի դա։ Հիմա Հունգարիան առաջարկում, ասում է, դիմենք արբիտրաժ, ինչ որոշի համաձայնենք, չէ, ասում է, համաձայնեմ, այն մեկը ակնկալում է, որ ինքը այդտեղ իրանք պաշտպանեն։ Ուրեմն դիմում են այդ 4 երկրին, որտեղ գրած է, էլի Անգլիա, Ֆրանսիա, Իտալիա, Գերմանիա, դիմում են, Անգլիան ու Ֆրանսիան հրաժարվում են, ու ասում է, առանց որևէ պատճառաբանության, առանց հիմնավորման, ասում են, մենք չենք ցանկանում այդ վեճին մասնակցել։ Մնում են Գերմանիան ու Իտալիան, որոնք համաձայնություն են տալիս Հունգարիայի ու Չեխոսլովակիայի մեջ արբիտրաժան են։ Այս մարդիկ այդ գործընթացը անում են, բանակցությունները, որ համաձայնությունը տալիս են հոկտեմբերի 16-ի, 17-ի կոմերը, նոյեմբեր 2-ին տեղի ունենում արբիտրաժ,
հողերը վեկալում են Սլովակիայից տալիս են Հունգարիային։ Հիմա սախի ասեցի, որտեղ 39 թվին էլ նմանատիպ Հունգարիայի Ռումինիայի մեջ ա եղել, էլի Ռիբենտրոպնու Չիանոն, Իտալիայի Մուսոլինի արգոստնախարը, էլի նույն ձևի են անում։ Բայց ները թողենք հետո ինչ ունեցել, հետ գանք ստե։ Այսինքն ուզեմ ասեմ, արբիտրաժ իրականացնելուց մարդիկ պետք է մի հիմք ունենան, ինչ որ մի պայմանագրային իրավական հիմք միջազգային ուժերի մոտ։ Ոնց որ ասում եմ, 38-ի գրում են սեպտեմբերի 29-ով, որ այս հարցերը թող իրանք դիմեն, չէ՞ կդիմեն մեզ։ Հիմա, երբ որ պետքա դիմեն Գերագույն Մարմինը Վիլսոնին իրավարար վճռով, Սևերի պայմանագրի 89-րդ հոդվածն արդեն նոր նկարագրեցի։ Հիմա տեսեք, երբ որ Սևերը չի գործում, մի որոշ մարդիկ Վիլսոնականներ պայմանական կարամ ասեմ իրանց, վատ իմաստով չէ, ասենք նորմալ է Վիլսոնականը։ Այս մարդիկ ասում են, որ Սևերը եթե չի գործում 83-րդ հոդվածը չի գործում, դա կապ չունի Վիլսոնի իրավարար վճռի հետ, քանի որ դա անժամկետ ու անբեկանելի է եւ իրան դիմել են Սանրեմոյի կոնֆերանսից ապրիլի 26-ին թե 27-ին։ Հիմա ես ուզում եմ պարզաբանեմ, որ ապրիլի 26-ին թե 27-ին երբ որ դիմում են, այդ Գերագույն Մարմինը նկատի ունեն Գերագույն Մարմին ասելով Անգլիան, Ֆրանսիան, Իտալիան։ Հո իրանք որպես որոշում չեն կայացնում իրավարար վճիռը հանձնել Ամերիկայի նախագահին։ Ու իրանք չէին էլ կարա նման որոշում կայացնեն, որովհետև կարող Ամերիկայի նախագահը մերժեր։ Բայց քանի որ այդ Սևրի պայմանագրի նախագիծը արդեն Սանրեմոյին պատրաստ էր, 89-րդ հոդվածի մասին է խոսքը նաև, էլի, ոչ միայն օբշի պայմանագիր, այլ 89-րդ հոդվածը, որտեղ նախատեսվում էր Թուրքիայի ու Հայաստանի համաձայնությամբ դիմել ԱՄՆ նախագահի իրավարար վճիռը, որը իրանց համար կլինի անբեկանելի։ Այդ որպեսի այդ պայմանագիրը օգոստոսի սպասվելիք կնքվելիք պայմանագիրը կարանան պայմանագրի մեջ գրեն, օրինակ պատկերացրեք Տիկին Գարանը, ասենք առանց Վիլսոնին դիմելու վերցնեին պայմանագրի մեջ գրեին, որ Հայաստան ու Թուրքիան Գերագույն Մարմինի հետ համաձայնեն, որ Ամերիկայի նախագահան սահմանները ճշտի։ Եթե կարող Ամերիկայի նախագահան ասել, դուք պակաս չեք, ես համաձայն չեմ։ Իսկ նախապես մի հատ ճշտել եք, ես համաձայն եմ, թե չէ։ Նոր ասեցի, չէ՞, նախապես Հունգարիան, Չեխոսլովակիան դիմում են Անգլիային, Ֆրանսիան, ովքեր լիազորություն են, Անգլիային, Ֆրանսիան, Իտալիան եւ Գերմանիային նախապես դիմում են, ասում են՝ կվերցնեք մեր արբիտրաժը։ Անգլիան, Ֆրանսիան ասում են՝ չէ։ Գերմանիան, Իտալիան ասում են՝ հա։ Հիմա այս դեպքում։ Հիմա լսեք։ Այս դեպքում։ Հիմա լսեք, Սանրեմոյում այս Գերագույն Մարմինը, Անգլիա, Ֆրանսիան, Իտալիան դիմում են առաջարկով, հարցումով, հարցում առաջարկով հարգելի ընկեր Ամերիկայի պրեզիդենտ։ Դուք պատրաստ եք վերցնել Հայաստանի կառավարման մանդատը, մի հարց։ Եվ երկրորդ հարցը, դուք պատրաստ եք դառնալ հանդեսգալ արբիտրաժ այսինչ այսինչ սահմանների հարցում։ Հիմա այդ մարդը ասում է համաձայն են մայիսի 17-ին արբիտրաժ լինել, հունիսին մերժում են մանդատի հարցը։ Երբ որ ինքը արբիտրաժ համաձայնվում է, սպասում են մինչև Սևրի ամսի 10-ի պայմանագիրը 87-րդ հոդվածը ստորագրվում է բոլորի կողմից, նոր Վիլսոնը որոշում է արբիտրաժը։ Իսկ երբ որ Սևրի պայմանագիրը դառնա ուժը կորցրած, ավտոմատ այդ իրավարար վճիռը, որը բխում է 87-րդ հոդվածից, որ ազատության տատերի լազերներին նշել, Էնի կորս դարմա ուժը կորցրած, բայց կան մարդիկ, որոնք ասեմ թվում է պրոֆեսիոնալ է, չէ՞, դիվանագետ այդ բան, ամենապարզ խաբերության կեսիկի դիմելով ժողովրդին ուզում են խաբել, բաներ, էպիտետներ չեմ ասում, հարցը ես թողեք ասեմ, փոխանցեմ այդ կոնֆերանսը, չէ՞, միտով ասեմ, հա, եթե հիմա եթե ասեմ, ասում եմ, իրանք դիմում են այդ կեսիկին ասելով, որ երկու անգամ է դիմվել, սուվերեն Սանրեմոյում դիմել են, մի հատ էլ Սևերում, ես Սևերում դիմել են, Սևերը չի անցնում են, ես ասում եմ, ոչ, Սանրեմոյում չեն դիմել, հարցում են դիմել, համաձայն, ասում եմ, կարող է Վիլսոնն ասում ախպեր, համաձայն չեմ, կարող է այն դված դիմիջերուց ասեմ, մի իրեք երկրի նախագահի հարց է շոշափվել, Նորվեգիայի, Բրազիլիայի, բան, դիմել են Ամերիկային, եթե Վիլսոնը ասես չէ, ոնց որ մանդատի վրա ասես չէ, իրանք ստիպած պետք է այն Բրազիլիային դիմեին։ Բայց Սևերի պայմանագրի մեջ ոնց գրեին, ԱՄՆ նախագահին Թուրքիան ու Հայաստանը համաձայն են, բայց վերջի պահին պարզվի Բրազիլիայի նախագահն է լուծում։
Հա, չէ, միա էս հարցին ուզում եմ որ այդ կոնֆերանսում անդրադառնալ։ Բայց դրանք առաջի հարցը բավեր չվավերը, բավերը։ Սևերի բավեր չվավերը։ Բավեր սենց կոչենք։ Երկրորդ հարցը, որ դա 89 հոդվածից ածանցյալ է եղել, մարդիկ կան պնդում են, որ ոչ, դա սուվերեն է, ես ու հղում են անում Սարեմոյ ապրիլի 26-ը, ես ասում եմ ապրիլի 26-ին նախապես հարցում են արել։ Պարզա նույնիսկ կներեք լոգիկանոցը մարդը կհասկանա նույնիսկ որ հարցում է դա։ Ոչ թե որոշում, որտեղ նրա պատասխանից կարա, այսինքն ինքը ընդունում է դա, մանդատը մերժում է։ Բայց եթե որոշումը ինքը պետք է երկուսն էլ ընդունեն, ճոգիկ, հիմա շարունակ է մանդատի վրա։ Երրորդը մանդատի հարց։ Հա, որը շատ կարևոր է, ոչ միայն այդ բանը Վիլսոնի կամ Սեբրի հարցերով, այլ ցավում եմ, որ ցավալի է եղել այդ ժամանակի հայկական գործիչները չեն հասկացել։ Պետական մեծ գործիչներ չեմ ուզում էլի իրանց նասեմ ասրացել։ Բայց չեն հասկացել, որտեղ չգիտեմ, իրանք դժվար թուրքական ու ռուսական գործակալներ էին, էլի, այժմ, ես չգիտեմ, նա 100 տարի անցել, բայց հաստատ կարամ պնդեմ, որ չեն հասկացել, ավելի մեղմ է, էլի, մեղա դրանքս։ Ցավոք 100 տարի անցել է, հիմա էլ շատերը չեն հասկանում։ Այսա է կարևորը։ Հիմա տեսեք, մի էլի գամ էլի այդ նույն, ասում են, եթե Սևերը անվավեր էր, բա ինչի Սիրիան ու Լիբանանը անցան Ֆրանսիային, Իրաքը, Պաղեստինը, բանը Քուվեյթը բանը անցան Բրիտանիային, որտեղ Սևերում գրած էր, որը Լոզանում չկա։ Ինչու Սևերի որոշ կետեր աշխատեցին Հայաստանին վերաբերող։ Իրանք դա ասում են, որ այն մասը, որը Սևերը չի չեղարկված, այդ օրնակ են բերում այդ պայմանը, որ ասում են, էսի գործել է, իսկ մեր մասը չի գործել, որտեղ բոլշևիկներն ու թուրքերը պարտադրել են, այնպես որ եթե մենք դեմ գնանք, կլի։ Հիմա ես ասում եմ, Սևերը անվավեր է, հիմա բացատրեմ ինչի Բեյրութը ոչ թե Սևերը ամբողջությամբ է բավարարել։ Ամբողջությամբ է, ասում եմ, անվավեր։ Դուք ասում եք ամբողջությամբ է անվավեր։ Մի րոպե լսեք, հիմա բացատրել է անվավեր։ Չէ, ձևակերպեք։ Ամբողջությամբ, ասում եմ, մարդիկ ասում են, չէ, թե ամբողջությամբ անվավեր լիներ, Ֆրանսիան, բանը, Սիրիան ու Լիբանանը չէին ասի ֆրանսիական հսկողության տակ։ Իրաքը, Քուվեյթը, Պաղեստինը։ Այդ դա չէր գործի, եթե անվավեր լիներ։ Եթե գործեր, ուրեմն անվավեր չէ։ Այդ այտենց են ասում, որոշ մասնել ասում։ Դուք ինչ եք։ Հիմա ես ասեմ, սա խիեմ ասում ոչ միայն այդ առումով պետք է պարզաբանումը լինի, այլ դա դաս է, քաղաքական դաս։ Ուրեմն տեսեք ինչի է նրանք գործել։ Ուրեմն նախ սես բան ասեմ, երբ որ Գերագույն Մարմինը հարցում ա ու դիմում ա Վիլսոնին երկու առաջարկ անելով, ասում ա դու կստանձնես Հայաստանի կառավարման մանդատը և երկրորդ արբիտրաժային որոշումը, չէ՞, խելացի քաղաքական գործիչները, հայ կամ որևէ այլ ազգի էլի, դրանից կարային իրանք եզրակացնեին, որ Հայաստանի մանդատը Բրիտանիան չի ցանկանում, Ֆրանսիան չի ցանկանում, Իտալիան չի ցանկանում, Ճապոնիան չի ցանկանում վերցնի։ Այսինքն, հեսա կասեմ դա ինչ նշանակում։ Այսինքն, ստացվում է, որ Հայաստանի մանդատը, կառավարման մանդատը, այդ հաղթող երկտերությունները, որոնք հայերին հող են տալի 160,000, իրանք չեն վերցնում Հայաստանի մանդատը։ Հեսա կասեմ դա ինչ։ Դա պետք է արդեն դաս լիներ մեր քաղաքական գործիչներին, որ ամբիցիոզ չլինեին Սևեր պահանջելու հարցում։ Որից հետո կարան, որտեղ եթե դիմում են Ամերիկային, իրանք ուրեմն շատ չեն ուզել։ Որ ուզեն, հենա իրանք խին դիմում, իրանք իրար մեջ կվեկալեին մանդատը, ոնց որ Ֆրանսիան վերցեց Սիրիայի ու Լիբանանի մանդատը, նաև Պաղեստինի, Իրաքի բանի մանդատը, Ամերիկան։ Հիմա եթե դիմում ես, նշանակում է իրանք չեն վերցնելու։ Էսի մեկ, որ այս թևից օգնություն Հայաստանը չի կարող ունենալ։ Կարային մինչև մայիսի 16-ը, 17-ը հույս տացեին, որ Ամերիկան կարող է վերցնի մանդատը։ Բայց մայիսի 18-ին ինքը, հունիսի 8-ին ինքը սենատը մերժում է մանդատը։ Հայերը էլի պետք է հասկանային, որ Ամերիկան էլ մեզ չի օգնելու, եթե չի վերցնում մանդատը։ Հսա կասեմ ինչ նկա։ Բայց հայերը, չգիտեմ, հասկացել են, թե ապուշ են եղել, թե քաղաքականապես տհաս են եղել, չգիտեմ։ Ինչ են, բայց փաստերն է, որ չեն հասկացել, դա ինչա նշանակում։ Առ այսօր ես ասեմ, շատերը խոսվել մանդատի մասին չեն հասկանում դա ինչա։ Այնքան որ, էլի։ Բայց հետարքիրեն է, որ Քեմալը շատ շուտ հասկանում է, երբ որ անգլիաց, երբ որ Գերագույն Մարմին, Անգլիա, Ֆրանսիա, Իտալիա դիմում են Ամերիկային, Քեմալը շատ արագ հասկանում է, որ սրանք մանդատ չեն վերցնի Հայաստանի վրա։ Հենա վերցնողը լեն չէին տա Ամերիկային, էլ իրանք կպահին։ Հետո սպասում է 20 թվի հունիս։ Ամերիկան մերժում է մանդատը։ Սա տենում է, որ Ամերիկան էլ Հայաստանին օգնող չի, ու մենակ Քեմալը չէ։ Բոլշևիկներն էլ են տեսնում,
որ Անգլիան, Ֆրանսիան, Իտալիան Հայաստանին չեն վեկալելու պաշտպանության տակ, մանդատ չեն վերցնում։ Տենում են Ամերիկանը չի վերցնում, երբ է 20-ի հունիսի 8-ինա, 6-ինա մերժում է մանդատը։ Ընդամենը 2-3 ամսվա մեջ ռուսներն ու թուրքերը շատ արագ ծրագրում են Մոսկվայում օգոստոսի 24-ին, 20-ի, Սևրիս մի երկու շաբաթ հետո։ Ու Հայաստանը ջնջում են իրար մեջ։ Հիմա խոսամ մանդատի կարևորության մասին։ Մանդատը, որ ասում են կառավարման մանդատ, իրանք մենակ նկատի չունեն, որ մի հատ տեսուչ գեներալ կամ չգիտեմ մարզպան կամ մի հատ եսի միշ գալուրան նստիտը։ Դա ադմինիստրացիա է կառավարման մանդատը։ Կարևոր ոլորտներ իրանք որոշեն այդ երկիրը կայացնելու համար, որը պարտադիր ենթադրում է ոչ միայն ոստիկանական ուժեր, այլ բանակ, որպեսզի այդ տարածքի սահմանների անվտանգությունը պաշտպանի։ Հիմա սա էսի, որ ոչ ոք չի նկատում, կան մարդիկ, որոնք սրիկայաբար իրենց շուտին ճշմարտությունը չեն ասում, թե դա ինչա նշանակում։ Հիմա երբ որ Անգլիան, բանը, Ֆրանսիան ասում են մենք դիմում ենք Ամերիկայի մանդատ, իրանք նշանակում ասում են մենք այդ Սևրի տված հողերի ոչ մանդատը չենք վերցնում, այսինքն բանակով էլ չենք գալ ու կռվենք սահմանները պաշտպանենք ժողովրդի անվտանգությունը, մանդատային կառավարումը ինքը իր մեջ պարտադիր ենթադրում է եւ սահմանների պաշտպանություն այդ մանդատը բերած պետության զորքերի կողմից եւ ժողովրդի անվտանգությունը ֆիզիկական եւ այլ եւ այլ։ Հիմա երբ որ իրանք ասում են Ամերիկային են դիմում, ով պետքա Քեմալն ու Լենինը ժողում են, որ Անգլիան, Ֆրանսիան, Իտալիան մատը մատին չեն տալու Հայաստանի համար, ոչ միայն այդ Սևերի համար, այլ այս մնացած Հայաստանի համար։ Ամերիկան էլ երբ որ մերժում է, երևի հոգնեցի կներեք, ոչինչ, ավարտում եմ, երբ որ Ամերիկան էլ է մանդատը մերժում, արդեն Քեմալն ու Լենինը նորից հասկանում, որ Ամերիկան էլ զորք չի բերելու, այսինքն ադմինիստրատիվ կառավարում չի իրականացնելու, ու դա տալիս է իրանց քարտ բլանշ, որ Հայաստանը հոշոտեն ու մասնատեն առանց որևէ պրոբլեմի։ Այ մանդատային կառավարման բանը սա է, ու երբ որ մանդատայինից մերժում է, այլևս պարզ է, որ դա մանիպուլյացիաներ է տեղի ունեցել այդ 160,000-ի, ասեմ ինչի է պարզ, որովհետև ընդդեմ գալիս է մի պահ, որ ասում են հայերը ինչքան զորք ունեն, նա որոշում են, որ այդ 160,000 քառակուսի կիլոմետրի սահմանը պահելու համար առնվազն 160,000-ից 200,000 զորք է պետք։ Ասում են հայերին, ասում են դուք ինչքան զորք ունեք, ասում է երկու դիվիզիա, ամեն դիվիզիան 15,000, եւ 34,000 զորք, ասում են ինչքան կարող զորակոչեք մոբիլիզացիա, ասում է նուբար պաշան բան, ասում են եւս երկու դիվիզիա, ասենք մի 60,000, մի 100,000-ից 140,000 դեռ զորք է պետք։ Սրանք դիմում են Հունաստան, Իտալիա, բան ասում են ով կարա զորքերով օգտի Հայաստանին։ Իտալիան ընդդեմ էսի ինչ ասում, թռնում ամեն մեկը մի բան, Հունաստանը ասում է ես կարամ 2 թե 4 դիվիզիա տամ, բայց Իտալիան եթե ինձի այսքան դիվիզիա տա, երբ որ այնի ասել է Հունաստանին կտամ, էլ Հայաստանին չեմ կարա տամ, այնի ասում է դե որ Իտալիան ինձի տա, ես մի 2 թե 4 դիվիզիա կտամ, բան, բայց մի ահագին դիվիզիա, մի 4, մի 7-8 դիվիզիա է պետք։ Ու այսինքն դա ըստ էության արդեն չլնող բան է, որից հետո Լելո Ջորջը հելմա հայերին Նուբար Փաշային ու այդ բանին Արոնյանի հա ոնց ասում է, որ նաև զուգահեռ իրանք ինչ են ասում, Ֆերդինանդ Ֆոշը, Մարշալ Ֆոշը, այդ պատերազմի հաղթողն է Ֆրանսիայի, սրա Պողոս Նուբար ասում է մենք զորք ունենք, երկու դիվիզիան ունենք, երկուսը կհավքենք, բան, բացի այն ճշտումները, որտեղ 4 դիվիզիան էլ քիչ էր, իրանք ձեռի հետ ասում են, բայց ձեր զորքը մարտական ասում է, հա իրանք ասում են եղավ, բայց Ֆոշին ասում են որպես մասնագետ, դուք մի հատ զինվորական խումբ սարքի, ուղարկի մի հատ Հայաստանի դիվիզիաների որակը, կազմը, բարոյական ոգին, մարտունակությունը, բանը մի հատ ստուգի։ Նա գալիս է այդ պատվիրակությունը, նայում է, հետ է գալիս, Ֆոշին զեկուցում են, նույնը ինչ որ Ֆոշին ներկայացնում, ասում է հայկական զորքը բարոյական ոչ մի բան չունի, չի տիրապետում լավ մարտական բանին, ոչ մի դուխ ընկածաբանման, ոչ մի անլուրջ բանակա։ Դրանից հետո Լելո Ջորջը հելմա հայերին ասում է, գիտեք ինչ կա, ասում է եկեք դուք էս մոտը այդ ղարսի քեմ ասում, որ մենք ունենք շանս մի 60-70,000, ուրեմն էսի պայմանագրի հետ կապ չունի, դա առ այսօր գործող է, որ զինադաթարը Մուդրուսում կնքում են, Մուդրուսի զինադաթարը հոկտեմբեր 30-ին, դե գրած ասեց առաջի կետը, կողմերը զորքերը հետ են քաշում մինչև սեպտեմբերի 1-ն, թե օգոստոսի 1-ը, առաջի համաշխարհային պատերազմի սկսման նախորյակ չեն ասում զորքերով որ դե կայնացա մնում է զինադաթար, այլ ասում են մինչև նախորյակ։ Հիմա մինչև նախորյակ, երբ որ թուրքերը զորքերը հետ են քաշում, իրանք ստե Կովկասում էին, էլի եկել էին, բան չեր մնացել, չէ՞, հայկական հողերը, երբ որ հետ են քաշում, հետ են քաշում դեպի 1800
77-78 թվականի ռուս-թուրքական պատերազմի սահմանը, որի արդյունքում Ղարս Արդանը, Բաթումի այդ երեք մարզերը անցել էր Ռուսաստանին։ Հիմա որ հետ են քաշում այդ մինչև օգոստոսի 1-ի սահմանը, Ղարս Արդանը ու Բաթումի մարզերը մնում է օդից կախված Ռուսաստանի համար, որտեղ ընդ է բոլշևիկները հեռացել են, այսինքն պայմանական է ասում օդից կախված։ Իրականում Ղարսն ու Արդան ասում է Հայաստանի ինքնիշխան, որտեղ արդեն Հայաստանի անկախ հանրապետությունը կար, այսինքն կամ պետք է Ռուսաստանի իմպերիան գար նորից, որտեղ թուրքական զորքը հետերեթում մինչև օգոստոսի 1, կամ Հայաստանը ու Վրաստանը պետք է դիտե շահային, ու հայերը շահեցին, դարավ 60 տարբեր տեսակետ կա, 67000, 63000, 71000, հա, քառակուսի կիլոմետր։ Այսինքն ուզում եմ ասեմ, այդ բանը, զինադաթարը մեզ տվեց էտի, որ առայսուր չեղարկված չի։ Հիմա սա ինչի համար ասեցի։ Մենք մանդատն էինք, մանդատը հարցներ։ Հիմա ինչ եմ ասում, Լելոյ Ջորջը ասում է հայերին, քանի որ դուք չեք կար այդքան զորք չունեք, այդ 160000-ի սահմանագիծը պահեք, ոչ ոք էլ չի համաձայնվել մանդատ վերցնի։ Եկեք ասում է, մենք փորձեք դուք այդ դեֆակտո այդ սահմանը Ղարս Արդանի։ Էդի եկեք, մենք ունենք քաղաքական ճնշման միջոցներ, չի ասում ռազմական, որտեղ չկա էդի։ Եթե լներ, հենա կասեր Սևերը բան տալիս ենք այդ սահ տրապիզը։ Ասում եմ, մենք կարան քաղաքականապես Քեմալենցը ճնշենք։ Դուք մի քիչ զիջում արեք այդ 100000-ը հետ թողեք, 60000-ը ձեզ, մենք էլ կճնշենք Քեմալին էլ ոչ միայն Սուլտանին, որ ինքը ճանաչի ձեր 60 քանի հազարանոց այդ Ղարսն ու Արդանը Հայաստանի մեջ, Սուրմալուն Հայաստանի մեջ, Նախճիվան Հայաստանի մեջ։ Սրանք ասում են, չէ, պահանջում են, պահանջում են։ Չի ասելու, ինչ են ասում, չենք կարողանա պահել։ Չի ասում, մենք կկռվենք, բան, դե հիմա ինչ են ասում, չէ։ Դե հիմա կոնկրետ ես ասում եմ, իրանք մերժում են հայերը, ոչ թե չեմ կարդացել, լսելով եմ ասում, կարդացել եմ, հիմա էական չի ինչ են ասում, որտեղ կարդում ներվայնանում էի։ Ես ասում եմ, հայկական պատմությունը չի համաձ, դե ասում եմ, դրա համար եմ ասում, Պողոսն ու բարը ասում է, չէ, մենք կարանք կռվենք։ Լավ, ձեր ասածը այն է, որ ով մանդատը վերցրեց, թողեք ես ասեմ, այս մանդատի հարցը ձևակերպել եք, եթե ասում եք, ապարտում եմ մեր մասով, որ ասեմ, ինձ պրծնեին։ Լավ, հարցը հիմա ուզեմ ասեմ, հա, օրինակ ասեցի, չէ, Լելո Ջորջը ասում է, եկեք համաձայնվեք, Պողոսն ու բարը ասում է, չէ, մենք կկռվենք։ Պողոսն ու բարը ոչ միայն Սևերա ուզում, այլ Կիլիկիայլա ուզում, ու համաձայնեցնելով Ահրոնյանի պատվիրակ, երբեմն կոնֆլիկտ են ունենում, երբեմն միասին են ունենում, պահանջում են, ասում են, չէ, մեր Սևերը տվեք այդ տրապիզոնով։ Հիմա ես բանա այդ փաստաթղթերի ժողովածուն Ջոն Կիրակոսյանի սաղ մեջը գրած է, ուզեմ ասեմ, այս պահին ինչ մի էական է հայերը խիեն մաքսիմալիզմ, ինչ պատճառաբանությամբ չեն համաձայնվում։ Ինձ օրինակ հետա, եթե ձեզ հետարքի դա բացեք տեսեք, ինձ արդյունքն է հետարքիր, չէ, մենակ Պողոսն ու բարը չի, որտեվ կարար Ավետի Սահարոնյանը համաձայնվեր, նրանք բան Պողոսն ու բարի ասացի կարող հաշվի չառնեն։ Հիմա ես չեմ հիշում, դա էական չի, էականը հենա, որ այդ մարդիկ ասում են, չեք կարա Սևերը պայքը, 200000 զորքա պետք, ոչ մի երկիր համաձայն չի ձեզ դիվիզիայով օգնի, Հունաստան ասում ես ֆրոնտը կռիվը կրեմ, հետո գկամ կօգնեմ, Իտալիան ասում է, որ Հունաստանին օգնեմ, ինքը կրի, հետո 4-ի փոխարեն թո շատ 8-ով է դա, այսինքն էդի մի եկա բանակցային պրոցեսը, որը նաև մանիպուլատիվ ու խաբեության պրոցես է, կարևորը նրանք չի թե խիչ օգնին մեզ, կարևորն է մենք ճիշտ հասկանայինք, բայց ինչ էր դա այդում, որովհետև Անգլիան Քեմալին առանձին բանել էր խոստանում, Ֆրանսիան փորձում էր Քեմալի հետ առանձին բան պայմանավորվեր, այսինքն ենթադրենք իրանք, այն որ ասում են, որպեսի բանը մասը պահես, ամբողջի մի մասը պետք է զոհես, որ մյուս ամբողջը կամ մեզ մասը պահես, իրանք տենց բան արի, ստից բանը մցրեցին 160 Սևերը կամ Քրդստանը բանը, բայց իրան ստրատեգիական շահերի մեջ մտնում էր այդ Սևծո բան, այդ Միջերկրյան ծովյա ափերի, այդ Լևանտի երկրները բանի, այդ արաբական աշխարհի երկրները բան, ու Քեմալը այդ սաղ ամեն ինչը տիրապետում էր, ասում եմ նա, որ լսումա մանդատ ոչ ոք չի վերցնում Հայաստանը, արդեն տենում է, որ Հայաստանը ժերկվա։ Ուրեմն հիմա կամ ասեմ մանդատի այդ պահը Սիրիայի բանի մասով, ուրեմն տեսեք, Ֆրանսիան գոյություն ունեցել 15 թվին թե 16 թվին Սայքս-Պիկո սազոնով, Եռակի գաղտի համաձայնագիր արտգործ նախարարների մեջ, որոնք որոշել են պատերազմը հաղթելուց հետո այդ անտանտի երկրները որոշել են Թուրքիան մասնատել, ասենք պետքա Ռուսաստանին ընկներ սաղ մինչև Ստամբուլը, կարող Ստամբուլն էլ հետո հիմա չեմ հիշում այդ տարածքը,
ասենք այնտեղ ինչ որ մասերը պետք է ընկներ Անգլիային, ինչ որ մասերը Ֆրանսիային։ Հիմա տեսեք ինչ հա տեղի ունենում։ Քանի որ արևելյան այդ ֆրոնտում բրիտանական զորքերը թվակազմը ավելի մեծ էր, քան ֆրանսիական։ Ինչի համար էր տենց, որտեղ Ֆրանսիան ուներ, ինչ են ասում, էքզիստենցիալ վտանգ, ինչ են ասում, գոյաբանական կեսավը։ Ինչն էր իր վտանգը։ Գերմանիայի հետ անմիջապես սահմանակից էր, Գերմանիայից պաշտպանվելու, ֆիզիկական պաշտպանվելու, կենսաբանական խնդիր էր իր համար դա, որտեղ Փարիզի տակ էին նրանք։ Նա զորքերի մեծամասնությունը կուտակել էր Գերմանիայի ճակատում։ Բրիտանիան այդ էքզիստենցիալ վտանգը քանի որ չուներ, ինքը կայսրության համար էր կռիվ տալի, ոչ թե ֆիզիկական գոյությունը պահելու։ Դրա համար ինքը ի սկզբանե, որ ուզում էր որևէ տարածքից կայսրություններից բան գրավեր, ինքը ընդ է բավականաչափ անհրաժեշտ զորատեսակները տեղավորում էր։ Դրա համար հիմա տեսեք ինչ ա լինում։ Ուրեմն նախատեսված է այդ գաղտնի համաձայնությամբ, որ Մոսուլի Քիրքուկի շրջանները պետք է տվծվեր ըստ Սայքս-Պիկո սազունով գաղտնի համաձայնության, պետք է տրվեր բանին, այդ Ֆրանսիային, ըստ այդ գաղտնի համաձայնության։ Այն ինչ որ մասերը տրվեր Բրիտանիային։ Հիմա տեսեք ինչ ա լինում, պատերազմի ավարտի նախորյակին, ասենք կարողա չգիտեմ, 10 օր նախորյակը կոչվում կամ 2 ամիս, դա մի էական չի, կարդացել եմ, գրած է նախորյակին։ Պարզվում է այնտեղ փորձագետ, մասնագետներ են գնացածելում ու բացահայտում են, որ Քիրկուկումա թե Մոսուլումա բան շատ մեծ նավթային հանքեր կա, շատ մեծ։ Անգլիան վեկալում այդ տարածքը պահում է իրան, որը նախատեսված էր ըստ այդ գաղտնի համաձայնագրի Ֆրանսիային։ Հիմա տեսեք ինչ ալեմ, Ֆրանսիան ասում է, մենք նախապես պայմանավորվել ենք, որ Մոսուլը, Քիրկուկը Լիբանանի, Սիրիայի հետ պետք է իմ տարածքը լինի։ Անգլիան ասում է, երբ ենք պայմանավորվել, երբ որ Սազոնովը կար, Ռուսաստանը Դաշինքի մեջ էր, համամասնորեն բաժանել ենք։ Հիմա Ռուսաստանը դուրս է եկել, այդ գաղտնի Սայքս-Պիկո Սազոնով համաձայնությունը դադարել է գործել։ Ուրեմն այդ համաձայնություններն է դադարել գործել, իրար հետ պետք է անենք։ Հիմա ասում են ֆրանսիացիք բողոքում են, կոնֆլիկտը սրվում է իրավիճակը, Կլեմանսոյին մեղադրում են դավաճանության մեջ։ Կլեմանսոյին մեղադրում, որտեղ անգլիացիք չեն ուզում, տան այդ նավթը ուզում են իրանց ձեռը մնա։ Ասում են կռիվ անենք Ֆրանսիայի բանը, պարլամենտում բանում, հանրային գործիչներ, զինվորականներ, բայց ասում են, քանի որ այդ տարածքում անգլական զորքերը, օրինակ 36 դիվիզիա անգլան ուներ, 14 դիվիզիա ֆրանսիան ուներ, այնտեղ նկարագրում է զորատեսակները, քանի տանկ, քանի տեխնիկա, չգիտեմ, այդ սա այդ կարևոր չի, ես մի հատ պրիմիտիվ օրինակ ասեմ, 36 դիվիզիա, նա ուներ 14, նա համարյա 3 անգամ, 2.5 անգամ քիչ, ու Ֆրանսիան ասում է, տենում է, որ զորով, զենքով չի կարա իր շահերը պաշտպանի, ստիպված էլ որպեսի բան իր դեմքն էլ փրկելու համար ֆրմա բանին, Անգլիային Կլեմանսոն պահանջ է դնում, իմիջելոս դա գրած է, ասում է, ինքը հետո պարլամենտում հպարտությամբ դանշում էր, ասում է, որ ինքը եկա պարլամենտ ֆրանսիական խոսալու, իրան մեղադրեցին, ասին վախկոտ, Ֆրանսիա արժանապատվությունն է սկսե, նախնական համաձայնության Մոսուլը, Քիրկուկը մերը բդիլներ, զիջեց իր բան, ինքը ասես բանը ասում, ասում է, զաթո ես պահանջեցի տեղը Կիլիկյան, ինքը որպեսի փրկի իր դեմքը, որ Քիրկուկ Մոսուլը հանձնում Անգլիային, ուժը չի պատում, էլի Անգլիային զենքով դուս մղի, ասում է, դե Կիլիկյան տվեք, այն հույսով, որ ասենք Անգլիան կարողա չտա բան, ինքներ իրանը պնդի, Անգլիան ասում է, խնդիր չկա, վերցրա Կիլիկյան։ Այդ վաղ դեռ Ֆրանսիան շահարկում է, որ ընդեղի հայկական պետություն, մի 60 օր այդտեղ ինքնավարություն եղավ, ինչ եղավ Ֆրանսիայում, այս այդ է զիջեցին, բայց Անգլիան երբ որ ասում է, վերցրա Կիլիկյան, որ Կիրկուկի Մոսուլի թեման փակվի, Քեմալենցը հասկանում է, որ կարաս պետքա Ֆրանսիան էլ խփի, ես չեմ միջամտի, որպես իմ դաշնակցի, Քեմալը դել կռիվ սարքեց։ Հիմա սա ինչի համար եմ ասում, իսկ մանդատային կառավարումը, հա, բանը, Ֆրանսիան զորքեր ուներ Լիբանանում, Սիրիայում, որտեղ Անգլիան չուներ այդքան, ասենք կարող փոքրականակեր, այնտեղ Անգլիան ասեցի ուներ 36 դիվիզիա։ Հիմա տեսեք ինչ տեղի ունեցավ, երբ որ ասում են, բա ոնց է Սիրիան բանը մնացին Ֆրանսիային, Իրաքը, Քուվեյթը, բան Պաղեստինը Անգլիային, ուրեմն Սևերը, Սևերը չի, երբ որ Քեմալովշի Աբստամբում ա Սևերի դեմ, իր սուլթանի դեմ ու անտանտի դեմ, ու պատերազմ ա մղում, ես նախորդ անգամ ստացի, մի քանի երկրի դեմ ա համարվում, այդ պատերազմը համարվում ա ոչ թե Հայաստանի դեմ կամ Հունաստանի, դե Քեմալը պատերազմ ա սկսել անտանտի պետությունների դեմ, այդ կապիտուլացիոն թուղթը չեղարկելու համար, ու դրա արդյունքում ես ձեզ ասեմ, խի Քեմալը կարար Անգլիայի զորքին խփեր, բայց այդ պատերազմի արդյունքում Ստամբուլի օկուպացիոն զորքերը անգլիացիք հանեցին դուրս, դետող պահ էին,
Եթե իրանք համաձայն չեն Քեմալի ուզածին։ Ուրիշ բան տեղ ունեցավ։ Եվ որ Քեմալը ապստամբես կռիվ դիմադրեց, այդ ժամանակ 22 թվականի հուլիսի 24-ին, թող բացեն կարդան, թե ինչի է Սիրիայի բանի հարցերը։ Հուլիսի 24-ին Ֆրանսիան ու Անգլիան ստանում են մանդատային կառավարման վավերականացումը ազգերի լիգայի կողմից։ Այսինքն իրանք էլ սևերով չեն բանը Սիրիան ու Լիբանանը անցնում Ֆրանսիայի կառավարման մանդատ։ Քուվեյտը, Պաղեստինը, չգիտեմ այն մյուսը, Իրաքը սևերով չի որ անցնում Անգլիային։ Այդ մարդիկ շրջան, ասիկա շրջանցելով որնա, թքած ունենալով Քեմալի տեսակետի վրա, որ դեմ էր Սևերին, Սուլտանի տեսակետի վրա, որ կողմ էր Սևերին, որևէ մի երկրի տեսակետի, քանի որ ազգերի լիգան հենց իրանք էին ստեղծել Վիլսոնի նախագիծներ, բայց հենց անգլիացիք, ֆրանսիացիք բան էին ազգերի լիգան, ճապոնացիք, սպիտալացիք, իրանք ոնց որ իրանցից, իրան զորքերն էլ տեղ գտնվում, Բեյրութում ու բանում, Սիրիայում, բան, Լիբանանում, Սիրիայում, չգիտեմ Իրաքում, Քուվեյթում, Պաղեստինում, դեմ ախ Իրաք, Քուվեյթ բան չէ, Նաջդ Մաջդ էին ասում, չգիտեմ ինչ էին ասում, էլի մեկ է Պաղեստին բան էին, տարածք էին ասում, այսինքն իրան զորքերը տեղ է, իրանք ոնց որ գան, իրանք իրանց պեչատեն, ասեն, որ այլևս կարիք չկա Թուրքիայի համաձայնությունը, 22 թվականի հուլիսի 24-ին, դո բացեն նայեն, տեսնեն, որ մանդատային կառավարումը Ֆրանսիայի տակ անցել է Սիրիան, Լիբանանը ոչ թե Սևերի հիման վրա, այլ անցել է ազգերի լիգայի բանը, պեչատի հիման վրա, առանց թուրքերի կարծիք հարցնելու, Անգլիայի համար էլ, ոչ թե Սևերի պայմանագրի հիման վրա անցը, որտեղ այդ կետերը կար, որի ապստամբել էր, իրանք ասին լավ, թող են Քեմալը թող էդի չեղարկի, մենք այդ խնդիրը որտեն դեկա, կլուծենք ազգերի լիգայի մոմենտով, ու իրանք լուծել են, նենց որ թող չասեն, որ Սիրիան մնաց ուրեմն բանա, մի ուրիշ բան ասեմ, Սևերով նախատեսված էր ոչ մի Էգեյան ծովի կղզիները, եսիմիչ տարածները, այլևս Իզմիրը, Զմյուռնանը կարծեմ դա, նախատեսված էր, որ Հունաստանն է դա, բախի չգնաց, բայց եթե Սևերը ասում է, բահուն գնաց ասում է, այնի գնաց այնքանը ինչքան, որ Հունաստանը կարացավ կռիվանի, բայց եթե Սևերով էր, դե թող Իզմիրն էլ էր Հունաստանի, ուտով Սևերը նախատեսել էր, թուրքերին համաձայնվել էին, բայց իրանք կռիվարին Իզմիրը հետ վեկալան, ընդեղ այն Ինյոնյո ու բան չգիտեմ ինչ կան, հիմա սա ինչի համար ասեցի ու ասելիքս է ավարտեմ, ուզում եմ ասեմ մարդիկ կան, որ սա անտեղյակության արդյունք է, այս կոչեմանում մի հատ ուշադիր նայեն, նախ ասում եմ հայ ժողովրդի երևի դաժե մասնագետների մեծ մասը կարող է չգիտի, որ արբիտրաժային որոշումը էլի եղել է այդ Վիենայում 38-37 թվերին, հետո իրանց չգիտեն, որ արբիտրաժային որոշումը ինչ տիպով է իրականանում, ասում են Վիլսոնը ստորագրեց, ուրեմն վերջ, էդ է, այս առումով եմ կոչանում, երկրորդ, մանդատային այս խի կարևոր էր, տեսեք ընդեղ, քանի որ զորք կար մանդատ, որտեղ իրանք զորքով պարտադրեցին, իմիջիալուց Քեմալը, որ Կիլիկյան Ֆրանսիային պարտության էր մատնում, հայկական լեգիոնն էլ կրվելով նահանջում էր, իրանք ընդեի հայրին էր, որ ասում են եկեք, ասում են մեր Սիրիայում, Լիբանանում մեր ամրությունները ուժեղ են, մեր զորքերը ընդեղ շատ են, ու տենց նահանջելով եկան ընդեղ, Քեմալը դրանից առաջ չգնաց, որովհետև ընդեղ համ զորքերը շատ էին, համ ազգերի լիգան պեչատել էր Լիբանանի ու բանի մանդատային կառավարում, այսինքն ուզեմ ասեմ, շատերը չեն հասկանում մանդատային կառավարում ինչ է, ու ասում են մանդատային կառավարումը ավելի վատ, մանդատային կառավարումը մերժում է, բայց վեկալում ասում է գնա քեզ 1 միլիոն քար, լավը չի ասես, Սուլտանի ամբողջ Օսմանյան կարսյունը տալիս եմ հայերին, ու ձեռառնոցի լինի, այդտեղ ասում եմ ամենա, դե Վիլսոնը մեղավոր չի, որտեղ ինքը չէ թողերը տվել, 4, շատերը ասում են Վիլսոնը վեկալել ասել է 4 միլիոնը հայերին, տենց չի, Գերագույն մարմինը որոշել է Վանը, Էրզրումը, Բիտլիսը, մեկ էլ բանը Տրապիզոնը, տալիս ենք հայերին, Վիլսոնին ասել է, ընկեր Վիլսոն, մենք այս 4 տանգը տալիս ենք հայերին, դու համաձայն ես, ստանձնես իրավարար վճիրը 4 միլիոնի սահմանը գծես, դա համար ես մի օր բանավեճի վաղ 10 օրնակ Վիլսոնը կարար ասեր 4 միլիոնի փոխարեն 3 հատ եմ գծում կամ 6 հատ եմ գծում, բանավեճի օպոնենտը ասում է չէ, ասում եմ Վիլսոնը կարար ասենք ասեր 4 միլիոն հա թողեմ չո, բայց Տրապիզոնի փոխարեն Կիլիկյան եմ դնում կամ չգիտեմ ես փոխարեն այնի եմ դնում, ասում է չէ, ասեմ ինչի համար, ասում եմ որտեղ Գերագույն մարմինն էր որոշել, ասեմ Գերագույն մարմինը որոշել է, որ տալիս է հայերին, դիմել է ոչ թե ասել է դու արի այսի որոշում եմ, որ դու էլ սա անես, ասում է համաձայն ես տանձնես, այն որ ասում է ինչ, ասում է 83-րդ հոդվածը նախատեսված բանը, այդ նախա պատրաստված այդ պայմանագիրը, որը կստորագրենք, այն ասում է եղավ, ես համաձայնություն մանդատը չեմ ուզում, այնի տալիս եմ, սպասում եմ պայմանագիրը կընկնվի,
Հիմա սա ինչի համար ասեցի, որ մանդատային կառավարում ինքը շատ կարևոր բան է։ Ես որ ասում եմ, ոչ միայն մեր փորձագետ, քաղաքագետ, դիվանագետ, իրավագետ բան ուշադիրել եմ, այլ մեր քաղաքական գործիչներն էլ պետք է կարողանան նման իրավիճակներից ճիշտ եզրակացություններ անել։ Այսինքն եթե քեզ ասում են, քեզանից ուժեղից վեկալում են, ասենք մի 100 միլիոն դոլարը, քեզանից ուժեղից, ձեզանից կներեք տիկինը, վերցնում են տալիս են ձեզ, բայց ասենք ասում ես բանը, զորքը կտաս անվտանգություն, ասում ես չէ, նշանակում է ձեր գլխին սարկում են։ Այս այա, որ Լելոյ Ջորջը հայրին ասեց, հայրը խելք չունեցան հասկանան առանց մանդատային կառավարման, դա նշանակում է առանց զորքի։ Ոնց կարելի է թուրքական 150 հազարանոց բանակը, արդյունավետ ստե 50 հազար Քյազիմ Ղարաբեկիրի բանը, եւ որ հայերը բարոյապես ընկճված, ջախջախված 30 հազար, այդ էլ պաշտոնապես էր թվերը, սա դասալիք էին խարսում։ Ոնց կարա կարանա նրա դեմ կռիվ անի։ Դա պետք է հասկանային, որ ավելի լավ է ֆրոնտը փոքրացնենք, բերենք փոքրել, որ 30 հազարով կարողանանք դիմադրություն կազմակերպել, եւ ոչ թե գնան Էրզրումի ֆրոնտը, ոնց որ 18 թվին էին արել։ Այսինքն իրանք դես անգամ չգնացին Էրզրումի ֆրոնտը, բայց իրանք նախա հարցակ եղան, որ ծավալվեն, հելնելով այն շախ սևերի բանից։ Այս այա, որ ես կոչ եմ անում, մարդիկ այդ հա, նաեւ ովքեր դեմ են իմ ասածին, թող հենեն հերքեր իմ ասածները, բայց մի պայմանով, թող հենեն փաստերով բերեն ասեն, որ Վիսոն իրավարարը վճիռը ոչ թե առաջարկություն են արել Սանրեմոյում 27-ին, այլ որոշում են կայացնել, որը պարտադիրել Վիսոնը, որ դա աներ, որ դա լինի սուվերեն։ Իսկ եթե հարցում են արել, որ կախված է սևերից, կամ ասենք արբիտրաժի դերակատարությունը ոնց է պրոցեդուրան, որ եղել է նաև Վիեննայում, որ սկզբից իրար ասում են դուք չբարեշեք, մենք կանանք, ելնելով ես ինչի, դիմում են ես մի քանի երկրին, ես մենք կանրադառնանք, ուրեմն կփորձենք այս հարցերը բարձրացնել եւ դեմ դիմաց կնստեք եւ կփորձեք քննել։ Ես ոչ մեկ եթե իրանք իրավական նորմալ ես կլսեմ, ու եթե համոզիչ ապացույցներ կբերեմ, ես բարձրացնեմ նոր հարցազրույցը կլինի։ Չկներեք, որ ես նոր հարցազրույցում ստեղ գերեմ ասեմ ժողովրդին, ասեմ ես խալվելի չեմ ժողովուրդ։ Լուրջ եմ ասում, պարտադիր չի դա։ Ճշմարտիկի ճիշտ է։ Չէ, կարևորը գիտեք որն է։ Այն, որ իմ սաղ կյանքը պայքարել եմ այն Հայաստանի հողերի ազատագրման համար, անկախության համար, այն, որ հերս է պայքարել, հորեղբայրս է պայքարել բանդերով, պապս է պայքարել, ու տղես էլ է պայքարել, այսինքն եթե կարևորը ես նինադու ասեցի, որ ոչ թե ճշմարտ, դաժե եթե ճշմարտությունը չի, այսինքն գիտեք ինչ եմ նկատի ունեմ, որտեղ Տրապիզոնը երբեք հայկական պատմական հող չի եղել, երբեք, դաժե Տիգրան Մեծի վաղ Հայաստանին չի եղել, այլ Միրդատ Եվպատորինը, բայց դրանք տալիս էին մեզ, ասեի չէ, ես չեմ ուզում, որտեղ մերը չի, հիմա ուզում եմ ասեմ, եթե վաղը, ասեմ սևերը չի գործում, բայց ես համաձայնենք տամ Պարսկաստանի, ասենք են նավթահորերից մի երեք հատ նավթահոր, ես կհամաձայնվեմ մեծ ուրախությամբ, իշքամ է հարգում եմ պարսիկներին, բան, իրանք էլ իրանց շահերով են, ասենքն ուզեմ ասեմ ճշմարտությունը ըտե որն է, ճշմարտությունը իմ ազգի շահը պաշտպանելն է, դա իմ պարտականությունն է, ոչ թե իմ իրավունքնամիան, այլ իմ պարտականությունը, ուզում է ճշմարիտ լինի, ուզում է ոչ ճշմարիտ, որտեվ ինքը աքսիոմա է, ինքը ճշմարիտ է առանց քննարկման, այսինքն եթե մեկը հարցակումը մյուս երկրից հող է գրավում, այդ ճշմարտությունը արդարացին տե նույնացված, հա, դա չկա տես թեմա, որ ասես արդա, իսկ այն մյուսը, որ հելում ասում դու ճշմարիտ չես, դու անարդարացի պատերազմ ես վարում, դու սխալ ես բան, այն էլ իրա շահերից ելնելու բան, որտեղ Ռուսաստան օրինակ, որ 20 թվին եկավ Թուրքիա հետ կիսեց Հայաստանը, ինչի՞ չէ ելան այդ նույն գերտերությունները ասեին, դա համար այդ ճշմարտության, ես ոչ թե արժե զրկում եմ, ինքս եմ կողմնակից ճշմարտությունը ճիշտը պահելուն, սխալը դատապետելուն եւ այլ, բայց ես ասում եմ, կա ազգային շահ, ինչի՞ պետք ես ուրախ չեմ, որ մեկը կարա ծովիցով Հայաստանը տա, որի համար իմ եմ որ ասենք ամեն մեկս կարա գերազանք ունենանք, ես այդ երազանքը ունեցել եմ, խի ես քիչ եմ ունեցել Տիգրանեցի երազանքը, հետո էլ մեծացել Հիտլերն կարծես, ասում եմ չէ, բավական արժեր աշխարհի տերը լինել, ոչ մեն ծովիսով Հայաստանի, այս առումով ես հարցերությում ինքս կասեմ, ներեգություն եմ խնդրում ժողովուրդ ջան, ես էլի նույն ազիվ տղեն եմ, չեմ հասկացել, բայց ես էլ կամային եմ, հետևողական եմ, սկի ԿԳԲ-ն ուզեցե կոդրի, չեմ կոդրվել, այդքան հեշտ չէի կոդրվելու, հա կռիվ էի տալու ինչ ճշմարտության համար, բայց ես ընդունում եմ հետի, հետի կելեմ կասեմ, պետք չի, ոստե օպոնենտը գա ասի, ես էլ մի հատ ընկճվեմ իր առաջ ասեմ կներեք էլի բա, ավելի լավ ժողովրդին ասեմ, բայց դա ես էլ եմ շնորհակալ, անսահման շնորհակալ եմ, քիչ երկար տևեց հայրենակիցներ,
մաս-մաս լսեք, ոչինչ, ամբողջությամբ եթե դժվար է լսել, համենայն դեպս շատ իսկապես շնորհակալություն։ Ես էլ շնորհակալ եմ։ Շնորհակալություն նաև ձեզ։ Զրուցվար մեր Գարանե Առաքելյանը, բարին ձեզ։